Կրկին բարի գալուս, հարգելի պարոն Պապյան, մենք առաջին անգամ չենք իրար այդ զրուցում, մենք մի ժամանակ առաջ, երբ որ ազգային ժողովրդական բևերը նոր ցույցեր նստացույցեր կա անում, մենք այդ օրերին իրար հետ առաջին անգամ TikTok-ում, ընդհանրապես TikTok-ում դուք իմացեք, դուք առաջին քաղաքական գործիչն եք, ով որ այդպես ռիսկով հարցազրույց տվեց, պլյուս մարդկանց հարցերին պրյամոյ պատասխանեց, ձեզանից առաջ ոչ մեկ չի եղել։ Ոնց որ ասած դուք առաջամարտիկն եք։ Ակում էր ազատության Այո, ձայնի հետ խնդիր կար, բան կար, մի քիչ էլ այն ժամանակ, հա։ Պարոն Պապյան, ես կուզենամ իմ խոսքը նախքան այս ամեն ինչը սկսելու, իմ խոսքս ասեմ ձեր անձի հետ կապված, իմ վերաբերմունքը։ Ես ճանաչում եմ երկու անձնավորություն Արա Պապյան, Բևերի Արա Պապյան եւ Արա Պապյան հայ։ Այ տեսեք, Բևերի Արա Պապյանի գործունեությունը ես նայելով շատ բաների հետ միգուցե շատ բաների հետ անհասկանալիորեն համաձայն չեմ։ Բայց երբ որ դուրս եմ նայում որպես Բևերից դուրս, Արա Պապյանը ես ձեզ տեսնում եմ մինիմում արտգործնախարար։ Այսինքն այնքան է իմ հարգանքս ձեր մտքերի եւ ձեր գաղափարներին ու ձեր տեսլականին, որ դուք կանխատեսում եք ինչ-որ բաներ եղելա որ չի եղել։ Հիմա մենք դրանք անդրադառնանք, բայց ընդհանուր գլոբալ համարյա թե 90%-ով դրանք բոլորը կատարվել են ու կատարվում են մեր կողքը բոլորը։ Դա իմ վերաբերմունքն է ձեր անձի ու ձեր կատարած աշխատանքի, ես կարամ ասեմ իմ եւ իմ ժողովրդի կողմից ես շատ շնորհակալություն, որ ջանք ու երան չեք խնայում հայ ազգի համար, Հայաստանի համար ու հայրենիքի համար, որովհետեւ արտադրությունը իրականանա հողի վրա, ոչ թե ուղղակի ոդանավորներով, երկերով, այլ հենց հողի վրա իրականանա այդ արտադրությունը։ Նես որ նորից բարի գալուս մեր սենց ասած փոքրիկ ընտանիք։ Շնորհակալ եմ։ Ես էլ կաշխատեմ այդ ձեր որոշ կասկածներ փարատել։ Այդ հարցերը տվեք, ես կպատասխանեմ։ Շատ ուրախ եմ, շատ ուրախ։ Համաձայն չեք։ Մի հատ հարց է տամ, էլի ձեզ։ Հնարավոր է որ մարդիկ բարձրանան, ովքեր օրինակ ռուսամետներ են, թե չենք թողում ռուսամետները ելնեն։ Որտեղ բարձրանան։ Ու հարց տալու։ Հա, ով ուզում հարց տա, մենք ես ինչ գիտեմ, ռուսամետա թե ուզբեկամետա կամ ինչա, թոքա հարցը տալի։ Մենք իդեպ ասեմ, բևերեն քիչ բաներից է, կառույցներից է, որ օրինակ համար, երբ որ մենք մեր 5 շաբթի օրվա հաղորդում ունենք ասուլիսը, դա ուղիղ եթերով է գնում ու մարդիկ պատասխանում են։ Որևէ մի այլ կառույց հիմա ուղիղ եթեր չի տալիս։ Միշտ նախապես տեսագրում են, հետո կտրատում են, նոր դնում են։ Մեր մոտ հենց հիմա ուղիղ եթեր է, հենց նոր։ Բայց արդեն իսկ ինքը շադանում է ու շատ շադալնելու։ Ես ինչու համար հարցը տվեցի ռուսամետների, անցած մեր հանդիպման ժամանակ մարդը բարձրացավ հարց տվեց, ձեր դուրը հետ կանե չեկավ իր հարցի, մեր մոտ պրոֆեսիոնալ ժուրնալիստներ չեն, խնդրում եմ հաշվի առնել։ Հա, ես չգիտեմ, հիմա մանրամասն չեմ հիշում, բայց խնդիրը հարցը չի եղել, երևի խնդիրը եղել է ոչ թե որպես հարց, այլ որպես պնդում, որպես անքննելի ճշմարտություն, մարդիկ կան սիրում են հարցի անվան տակ ելույթներ ունենալ, միգուցե դա է եղել։ Okay, ես ուղղակի սենց ասեմ, դուք մոդեցեք մեզ որպես ուղղակի քաղաքացիների, ես ոչ պրոֆեսիոնալ լրագրող եմ, ոչ էլ իմ մոդի մարդիկ նստածներ են պրոֆեսիոնալ լրագրողներ հարցերի ձևակերպման հետ կապված։ Okay, ուրեմն գնում ենք առաջին հարցը, որ ես մեր վերջին հանդիպումից հետո միշտ հետաքրքրել է, ուզեցել եմ ձեր կարծիքն իմանալ, քանի որ դինամիկ աշխարհում աշխարհակաղակական սենց բաներ է, դա երկրորդ հարցը կլինի, բայց ուզում եմ հասկանամ ձեր կարծիքը, ինչ տեղի ունեցավ Արցախում։ Արցախի հանձնումներ, Արցախի դավաճանություններ, ովքեր էին այդ դավաճանները, ինչ կոնֆիգուրացիայով գնաց, որտեղ կարծիքներ կա, որ Արևմուտքը նույնպես մասնակից է եղել լուր այս ամեն ինչին, այ կուզենամ ձեր կարծիքը հասկանամ, ձեր տեսակետից ինչ տեղի ունեցավ Արցախում։ Ինչ տեղի ունեցավ Արցախի հետ, կարող եք ստուգել իմ գրությունները, ես դա կանխատեսել եմ եւ շատերն են կանխատեսել, որտեղ ակնհայտ էր դառնում, որ Ադրբեջանն ու Թուրքիան դառնում են խիստ կարևոր Ռուսաստանի համար, Ռուսաստանը ոչինչ չունի տալու Ադրբեջանին եւ Թուրքիան, այսպես ասած կաշառելու եւ վճարման միակ միջոցը Արցախն է։ Եվ դրա համար էլ արդեն տարիներ շարունակ այդ 5 միլիարդ դոլարի զենքով Հայաստանի բանակի քայքայումով, հնարավորությունների սահմանափակումով, այսինքն հակաօդային պաշտպանության ընդհանրապես իր ձեռքը վերցնելով եւ այլն ամբողջը եկավ, հասավ ռուս-ուկրաինական պատերազմի սկիզբը, որտեղ
չէ, մինչև այդ, այսինքն խնդիրը հետևյալ լուծումը ունեցավ, այսինքն Լավրովի պլանը իրականացվեց, մասամբ իրականացվեց, այսինքն այն նախատեսում էր 5 գումարած 2 տարբերակով, բայց գրավեցին ընդամենը 3 շրջանը, բայց նույն Պուտինի պարտադրանքով, սա ուզում եմ շեշտել, դուք ասում եք արևմուտք, Պուտինն ինքը ասում է ես եմ գրել այդ փաստաթուղթը նոյեմբերի 9-ի, արևմուտքը ստեղ որտեղ է, Պուտինի գրած փաստաթղթով ոչ միայն 3 գրավյալ շրջանները հանձնվեցին Ադրբեջանին 3.500 քառակուսի կիլոմետր, այլ 4.500 քառակուսի կիլոմետր եւս, եւ Ռուսաստանը երաշխավորեց, որ 5 կիլոմետրանոց Լաչինի ազատ միջանցքը կլինի եւ ինքն էլ երաշխավոր կլինի դրան։ Խոսքը 2020-ի նոյեմբերի 9-ի փաստաթղթի մասին է։ Հետո Ռուսաստանը թույլ չտվեց, որ որևէ օտար երկրի բացի իրենից խաղաղապահ տեղակայվի, այդ որ ասում եք դավաճաններ, այդտեղ դավաճաններ կային հենց այդ նույն Արցախի ղեկավարությունը, իրենց համոզմունքն էր իրանց դավաճանությունը, իրենք հույսը կապել էին, որ Ռուսաստանը իրանց չի ծախելու։ Բայց եկավ 22 թվականը, մնացածն էլ ծախեց, որտեվ Ռուսաստանին պետք էր չեզոք Թուրքիա, Ուկրաինայի դեմ պատերազմում, եւ չեզոք, համեմատաբար չեզոք Ադրբեջան, վճարեց Արցախով, Ղարաբաղով, կրկնվեցին ինչ որ դարեր շարունակ կրկնվել է սա։ Ինչ վերաբերում է արևմուտքին, այո, գուցեև արևմուտքը կարող էր ավելի գործուն ներկայություն ունենալ, բայց երբ որ արևմուտքը 2020-ի դեկտեմբերին եկավ Երևան եւ ուզում էր հանդիպեր Արայիկ Հարությունյանի հետ, Արցախի այսպես ասած նախագահի, նա մերժեց հանդիպել նրանց հետ։ Ասեց միայն, քանի որ Ռուսաստանի ներկայացուցիչը իբր հիվանդ էր, չհանդիպեց։ Ֆրանսիացի Արայիկ Հարությունյանին կանչեցին Փարիզ, որպեսզի ինքը այնտեղ պահանջի միջազգային խաղաղապահ ուժեր, նորից չպահանջեց, պահանջեց մանդատ Ռուսաստանի համար։ Դե մնացել Ռուսաստանի հույսը, Ռուսաստանն էլ ծախեց։ Ահա սա է իրողությունը։ Ինչ որ եղել է։ Շատ լավ, պարոն Պապյան, տեսեք, քանի որ դուք արտգործնախարարությունից այդքան հեռու մարդ եք, դուք աշխատել եք, դուք այդ կոնֆիգուրացիան գիտեք, դուք գիտեք դիպլոմատիան ոնց է աշխատում։ Ես ձեր հետ միգուցե համաձայնվեի, եթե չլիներ փաստ։ Մինսկի խումբում ամրագրված էր Ռուսաստանը ինչ արել չի արել, մենք այդ բոլորս գիտենք։ Ես չեմ ուզում անդրադառնամ Ռուսաստանին, քանի որ իմ համար դա նենգություն էր, այն ինչ որ ինքը մեր հանդեպ արել է։ Անգլիա եւ ԱՄՆ եւ Ֆրանսիա իրենք ամրագրել էին Ալիևի առաջ ստորագրել էին իրանք բոլորը փաստաթուղթ, որը չէր թույլատրվում ուժի միջոցով ինչ որ հարցի լուծում տալու։ Բանը Արայիկ Հարությունյանը չի հանդիպում, Հայաստանը սխալ կեցված կա պահում, Ռուսաստանը դավաճանեց Հայաստանին եւ Մինսկի խմբին։ Համաձայն եմ, բայց Ալիևը քցեց արևմուտքին։ Ինչու գործուն քայլեր չեղավ, ինչու սանկցիաներ չկիրառվեց Ալիևին, թե այդ տղա ջան դու մեծի խոսք ես տվել։ Ես ինչ արեցի, այսինքն մորտում են, իրանք են այնտեղ ասում են մեկ ինչ որ բան կմտածենք։ Խնդրեմ։ Այն եղավ, որ նորից եմ կրկնում, արևմուտքին թույլ չտրվեց ինչ որ մի բան անելու։ Արևմուտքը առաջարկեց խաղաղապահ ուժեր տեղակայել Արցախում, Միացյալ Նահանգների նախագահի անվտանգության հարցերով խորհրդականի բերանով, Արցախը մերժեց, Հայաստանը մերժեց։ Արևմուտքը առաջարկեց, նորից եմ կրկնում, հանդիպել Արայիկ Հարությունյանի հետ։ Դուք ասում եք ինչու չարես, լսեք, եթե հիվանդը հիվանդ է, բժիշկը դեղ է տալի, ասում է, այսի խմիկը լավանաս, հիվանդը դեղ չի խմում, բժիշկի մեղքը ո՞րն է, որպեսզի արևմուտքը կարողանար ինչ որ մի բան աներ, արևմուտքին պետք էր տրվել այդ հնարավորությունը։ Ես ուզում եմ շեշտել, որ արևմուտքը առանց Ռուսաստանի եւ Հայաստանի համաձայնության չէր կարող անգամ մի օդանավ ուտելիք ուղարկել Արցախ, որտեվ հայ-ռուսական ընդհանուր հակաօդային պաշտպանություն կա, որը ոչ թե ենթարկվում է Հայաստանին, այլ ենթարկվում է Յուժնի Վայնի օկրուգի հրամանատարին։ Հետևաբար արևմուտքը չէր կարող, դա մալ արևմուտքին թույլ չտվեցին։ Սա մեկ։ Երկրորդը, ամեն ինչից բացի Ռուսաստանը զորք էր մցրել այնտեղ։ Եվ այդ զորք ուների պարտական, դուք ասում եք, չէ, դա այսպես է, չէ, այդպես չի։ Ռուսաստանը զորք էր դրել այնտեղ եւ նոյեմբեր 9-ի երաշխավորը, արդեն գալիս ենք նոյեմբեր 9-ին,
Այսինքն երաշխավորը Ռուսաստանն էլ արևմուտքը չէր։ Դրա տակ Պուտինի ստորագրություններ դրած, ոչ Ֆրանսիայի կամ Եվրոմիության, ոչ Ամերիկայի ստորագրություններ դրած չէր։ Եվ 5 կիլոմետրանոց Լաչինի Միջանցքի անվտանգության ապահովումը էլ է Ռուսաստանի պարտականություններ։ Այնպես որ ձեր փաստերը մի քիչ իրականությանը չեն համապատասխանում։ Ես փաստեր լավ տեսեք, պարոն Պապյան, ես մինչև այս հարցի պատասխանը իրար հետ մեկ չճշտենք, ես չեմ գնա առաջ, որովհետև իմ համար իրոք ձեր կարծիքը, ես ուզում եմ որ վերջնական միգուցե ես սխալ եմ տալիս հարցի ձևակերպումը, տեսեք։ Ձեր ձևակերպումով բերեմ, որ եթե հիվանդը չի ուզում բուժվի, դու չես կարող բուժես, ես դրա հետ համաձայն չեմ, պետք եղավ ձեռները կապում են եւ հիվանդին բուժում են զորով։ Իսկ եթե դու չես կարող կապել, այնտեղ այդ հիվանդը եւս երկու խնամակալ ունի, ովքեր դրա դեմ են։ Հիմա տեսեք, լավ։ Տեսեք, երկու անձնավորություն մարդկային եթե վերցնում եք, իրար հետ կոնֆլիկտ ունեն։ Մեկը մի քիչ ուժեղ է, մուսկուլներով է, մյուսը մի քիչ տգար է, չի հասնում ինքն էլ այդ կամ ձեռքերը լցնի։ Եվ հավաքվում են թաղի մեծերը, ասում են հանկարծ կոնֆլիկտով չլուծեք ձեր հարցը։ Թե չէ ձեզ ոչ եմ, հատատա տալիս գնում են։ Էնի գալիս դանակը կողում է մեկի փորը։ Հիմի տեսեք, դուք ասում եք հիմի որ այդ մեկը ում փորը կողել է, ինքը ասում է ինձի մի բուժեք։ Դո ջանդամ ինքը ինչ է ասում բուժեք, մի բուժեք։ Այն մյուսը իրանց խապել է, պարոն Պապյան։ Ասել են իրան, ասել են չանես, ինքը արել է։ Ինչի սանկցիաներ չեղավ, որպես ինչի է Ալիևին ամեն ինչ թույլատրվում։ Որովհետև Պուտինը առաջինը դրանից հետո հայտարարեց, որ Ղարաբաղը եւ Ղարաբաղի շրջակա հողերը մշտապես եղել են Ադրբեջանի մաս։ Դա չհայտարարեց Բայդենը, դա չհայտարարեց Մակրոնը, որևէ մեկը չի հայտարարել այդ մակարդակի երանախագահներից, որևէ մեկը բացի Պուտինից չի հայտարարել։ Հետևաբար, այստեղ եթե դուք հարցը տալիս եք ինչի չարեց, ես ուրիշ հարցը կտամ։ Իսկ ինչը Ռուսաստանը պատժամիջոցներ չկիրառեց։ Ինքը ինչա Մինսկի խմբի անդամ, չէ՞։ Ոչ, ինքը բացահայտ կողմ էր։ Ինքը բացահայտ կողմ էր, ինքը բացահայտ կողմ էր։ Ուրեմն, եկեք այս արձանագրենք, որ Ռուսաստանը բացահայտ կողմ էր Թուրքիային եւ Ադրբեջանի գործողություններին։ Դրա մասին հայտարարեց Շոյգուն, դրա մասին հայտարարեց Պուտինը եւ այլն։ Եթե ուրիշ բան էլ չէ, նոյեմբեր 9-ի փաստաթուղթը, որի կրկնում եմ Ռուսաստանը չի կատարվում։ Այսօր որ մենք ռազմագերիներ եւ գերիներ ունենք Բաքվում, դա 9-րդ կետի չկատարումն է այդ փաստաթղթի։ Համաձայն եմ։ Ստացվեց որ մեզ Ռուսաստանը ճնշեց, որպիսի մենք կատարենք բոլոր պարտականությունները, մի բան էլ ավելով, իսկ Ադրբեջանի վրա չի ուզում ճնշի։ Այդ արձանագրեցինք, դրեցինք մի կողմ։ Ռուսաստանը որպես հիմնական դավաճան հանցագործ երկիր, որը ոչ միայն չի կատարել ստանձնած պարտականությունները, այլ հակառակն արել։ Համաձայն եմ, պարոն Պապյան, համաձայն եմ։ Այո, ինչի չպաջեցին Ալիևին եւ Ամերիկային։ Ինչի պատժամիջոցներ չկիրառեցին։ Իսկ ով ասես չկիրառեցին։ Բա 907-ը առ այսօր ուժի մեջ չի։ Ամերիկայի կողմից զենքի չվաճառքի բանը, որ դրված է այդ պատժամիջոցը Ալիևի վրա։ Բայց ոնց որ թե շրջանցում են անընդհատ այդ ոչ մի ձև էլ ոնց որ թե չեն շրջանցում։ Սիրուն էլ փակա, սիրուն էլ չի կարողանում որևէ բան առնի։ Ինչ գումարի մասին է խոսքը։ Ինչ։ Ինչ զենքի, ինչ գումարի մասին է խոսքը 907։ Զենքի գումարի մասին չի, զենքի տեսակների մասին է։ Խոսքը հարձակողական որևէ զենք այդ երկրները չեն ծախել, որևէ մահաբեր զենք չեն ծախել Ադրբեջանին, բոլորը ծախել է զենքի 61-ից 67%-ը ծախել է Ռուսաստանը, բոլոր մահաբեր զենքերը, վերջի 2 տարում 27%-ը ծախել է Իսրայելը, երկրորդ երկիրը։ Այ Իսրայելի պահով Ամերիկան չէր կարա թաթերին խփել Իսրայելի։ Չէր կարա։ Եվ ինչի պետք է խփեր, դա կիտ բան եք ասում։ Ռուսաստանն ինքն էր իր բերնով ասում, որ բիզնես է։ Եվ ոչ միայն Ռուսաստանն էր ասում, Ղարաբաղի ղեկավարներն էին ասում, դա բիզնես է։ Այսինքն ոնց եք դուք արգելելու մասնավոր ընկերությանը իսրայելական, որ ինքը զենք ծախեր, կամ ինչի չպետք է ծախեր զենք։ Իրանց առնում են ինքը ծախում էր։ Այ Ռուսաստանը չպետք է ծախեր զենք, որովհետև Ռուսաստանը մեր դաշնակիցն է։ Եթե մենք Իսրայելի դաշնակից ելնենք, այդ ժամանակ մունատ կգայինք Իսրայելի վրա։ Ես ինքս գնացել եմ Երուսաղեմ եւ մունատ էի գալի հрьяաների վրա։ Ինչ եք ծախում։
Իրանք էլ ասում էին դուք նախ այդ հարցը տվեք ձեր դաշնակիցներին, նոր։ Հիմա կիսատ մնաց խոսքս։ Ուրեմն 61 Ռուսաստան, 27 Իսրայել, 67% Բելարուսիա, էլի այսքան հապկի անդամ երկիր, 67% Բելարուսիա, 21% Թուրքիա, եւ այն մնացածն էլ արդեն հետակա մի քանի տոկոսա իրար մեջ են կիսում հարավային Աֆրիկա, Իտալիա, մի քանի ձև երկրներ։ Հիմա սա է փաստը։ Այսինքն Ռուսաստանը իր պարտավորությունները խախտել է, եթե Ռուսաստանը չծախեր այդ հզոր զենքերը բանին Ադրբեջանին եւ թույլ չտար ոնց որ Ամերիկան է որ ծախեն իր ընկերությունները, Ադրբեջանը ոնց էր ախտելու։ Անկախ նրանից Ամերիկայի կամ բանի Ֆրանսիայի դիրքորոշմանը, այսինքն բանը ինչի է հասել պատժամիջոցներին, հասելա որտեղ Ռուսաստանն է զենքը ծախել, հասելա որտեղ Ռուսաստանն ամբողջ տեղեկությունը փոխանցել Ադրբեջանին, որ մենք Պարոն Պապյան, տեսեք, հենց Մինսկի խումբի ձևաչափը ինչ գործառույթ ուներ։ Մենակ Ռուսաստանը չէ, Ռուսաստանը որևէ պարտավորություն չուներ որևէ բան պարտադրելու։ Դա միջնորդական, ընդամենը միջնորդական կառույց է։ Այսինքն ինքը նստեցնում է իրար կողքի կոնֆլիկտի կողմերին եւ միջնորդում է։ Կրկնում եմ, այդ միջնորդությունը մերժել է Ղարաբաղը Ռուսաստանի ցուցումով։ Եվ արդեն 20 թվականի նոյեմբերից Մինսկի խմբը դուրս բռնվեց եւ Ռուսաստանի երազանքներ եւ այսօր էլ ադրբեջանների պահանջներից մեկն է չեղարկել Մինսկի խումբը եւ Ռուսաստանը պարբերաբար դրա մասին խոսել է որ պետքա չեղարկել այն որ այդ գոնե թղթի վրա առայժմ այդ կառույցը կա երանախագահությունը կա եւ Մինսկի խումբը կա դա շնորհիվ նա որ Ֆրանսիան ու Ամերիկան դեռ չեն համաձայնվում, բայց հես եւ նաեւ դեռ Հայաստանը չի տվել իր համաձայնությունը։ Դրա համար էլ Ալիևը բառացիորեն այսօր Բայրամովը իր պահանջներից մեկը, այսինքն նոր հնչեցած երկու պահանջներից մեկը դա Մինսկի խմբի լուծարումն է։ Այսինքն Մինսկի խումբը դե ֆակտո դադարել է գործել այն պահից, երբ որ Պուտինը ուզուրպացրել է Մինսկի խմբի պարտավորությունները նոյեմբեր 9-ին։ Եթե նոյեմբեր 9-ի տակ բացի Պուտինի ստորագրության լիներ Ֆրանսիայի եւ Ամերիկայի, դուք այդ հարցը իրավունք ունեիք տալու, ինչի չարեցին։ Իրանց Պուտինը դուրս է թողել։ Ինքն է եղել միայնակ պատասխանատուն, հետեւաբար նրանք 22 թվականի, կները 20 թվականի նոյեմբերի 9-ից այս կողմ որևէ պատասխանատվություն չեն կրում։ Բացարձակ որտեղ Պուտինը իրանց դուրս է թողել եւ միայնակ ստանձնել է այդ կոնֆլիկտի միջնորդի դերը։ Շատ լավ, տեսեք, պարոն Պապյան, Հայաստանը, չգիտեմ, այս ձևական անում, թե ոնց է անում, ոնց որ թե աշխարհը հայացքը փոխում է դեպի Եվրոպա, դեպի Ամերիկայի Միացյալ Նահանգներ, դեպի այն աշխարհը։ Չէ, ասում եմ ինքը իմիտացիան գոնե ստեղծում է, որը դենց իմիտացիան անում, այո, հիմի տեսեք, բայց այդ իմիտացիան, եթե մենք դաժե վերցնենք, որ ինքը իմիտացիա է, ոնց որ թե արևմուտքը խաղում է այդ խաղը, ինչի, այդ մեկ, օրինակ չի ասում թե չէ, գիտես ինչ կա, եթե դու իմ հետ ես ուզում ես, պետք չէ քո խաղերը երկու կողմանի շպագատի իջնել այդ, արի ռեալ սենս բան արա, այսա ռեալ քո հետ այս դոկումենտը ստորագրեմ, ու всё, մենք իրար ասենք մենք երաշխավորենք ձեր անվտանգությունը, իրար հետ մենք թույլ տանք դուք զարգանակ ունես, ոնց որ դուք եք ուզում զարգանակ։ Բայց արևմուտքը չի ասում թե դու այդ խաղը արևմուտքը ինչի պետք է ինչ-որ մի բան ասի։ Չէ, տեսեք, ինքը ասում է արևմուտքը մեր օրոք պարոն Պապյան, արևմուտքը հայտարարություններ անում թե Հայաստանը ամենաժողովրդական ուղու վրա է եւ լավ վարկանիշ ունի։ Եթե ես տեսնում եմ իմ երկրի մեջ ռեպրեսիաներ, քաղաքական ուժերի, այլախոհների, ընտրական պրոցեսների վրա ու արևմուտքը ծափահարում է դրան։ Իմ մոտ հարց է առաջանում, ինչի։ Սխալ եք ասում, արևմուտքը չի ծափահարում։ Ես չգիտեմ ձեր այդ բաները մամուլից է, բայց այդ դա հիմք չի։ Բացում եք ուրեմն կարդում եք Ամնի արտգործնախարարության, Freedom House եւ այլ պաշտոնական բոլոր զեկույցները, որտեղ արձանագրած է Հայաստանում բրգաձև կաշառակերության արկայությունը, Հայաստանում արձանագրված է մարդու իրավունքների ոտնահարում, ռեգրես եւ այլն եւ այլն։ Այդ ամբողջը պաշտոնական փաստաթղթերում արձանագրված է։ Թե այն որ
պետք է արևմուտքը գար Հայաստանին ասեր, որ սենց ինչ պետք է արևմուտքը այդ բանն ասեր։ Ուսում ես, դու ես գնում արևմուտք, ասում ես ես լավ տղա եմ, լավ երկիր եմ, ձեր ցավը տանեմ, կարող է թողեք, ես էլ նստեմ ձեր սեղանի կողքը։ Իրանք են ասում են, հələ գնա մի հատ, ոնց որ ասած, կարգի բեր տունը, նոր կգաս խոսած։ Արևմուտքը պարտական չի որևէ մեկի, կրկնում եմ։ Բայց արևմուտքը իր շահերը չունի մեր մոտ, այսինքն արևմուտքը մեր խատերը անում է դա ամեն ինչը։ Ի տարբերություն Ռուսաստանի, որը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության դաշնակիցը, ի տարբերություն Ռուսաստանի եւ Բելարուսի, որոնք հանդիսանում են Հայաստանի Հանրապետության դաշնակիցները ՀԱՊԿ-ով, ԱՊՀ-ով եւ այլն, նրանք ունեն պարտականություններ մեր նկատմամբ։ ԱՄՆ-ը եւ Ֆրանսիան չունեն որևէ պարտականություն մեր նկատմամբ։ Իրանք ինչ որ անում են Հայաստանի համար, անում են որպես լավություն։ Եթե 10 միլիոն են տալի, էլի լավություն է, եթե չեն տալիս, էլի լավություն է։ Ասեմ ի դեպ, այն որ արևմուտքը պատժամիջոցներ չի կիրառում Հայաստանի դեմ, դա արդեն լավություն է։ Որտեղ ի տարբերություն Ադրբեջանի, որը զորք չի ուղարկել Սիրիա կռվելու արևմուտքի դեմ, Հայաստանն ուղարկել է Սիրիա զորք ուղարկել կռվելու արևմուտքի։ Ինչ զորքերի մասին է խոսքը, պարոն Պապյան, ինչ կոնտինգենտի մասին է խոսքը, Հայաստանը ում է։ 32 օքեանոց կոնտինգենտը, որ ուղարկեցին։ Բայց ովքեր են, իրանք ավտոմատավորներ չեն, իրանք սանիտարներ են, բժիշկներ են։ Ոչ, վարորդներ են եւ կապ չունի, դա հայկական բանակի զինված ուժերի ներկայացուցիչներ են, ուզում է խոհարար լինեին։ Բայց միգուցե մեր հայերը այնտեղ այդ կարիքն ունեին հայկական զինվոր տեսնելու։ Ոչ, կարիքը չունեին։ Այդ 32 հոգին բան չէին կարող անեն, ինչպես վերջի դեպքերը ցույց տվեցին, որ այդ 32 հոգին կամ 132 հոգի բան չեն կարող անեն։ Եթե ռուսները չկարացան բան անեն Ասադին պաշտպանելու, այդ հայերը ինչ պետք է անեն։ Սա մեկ։ Երկրորդը այդ խումբը հայերի հետ կապ չուներ։ Այդ խումբը նստել էր գտնում, որ հայերից 100-ավոր կիլոմետրեր հեռու էր։ Այդ հեքիաթները, որ պատմում են, որ իբր թե ոչ Ռուսաստանին պետք էր մի բան, Հայաստանի դրոշը ցույց տալ Ասադի կողքին, որպիսի արևմուտքին տրամադրի Հայաստանի դեմ։ Եվ այդ կուտը Նիկոլը եւ իր կողմնակիցները կերան։ Եվ հələ շնորհակալ եղեք, որ այ հիմա էս որ էս Գոլանի կամ Ջոլանին եկել է, հլետի մեր աչքը չի կողում, հայերին բոլորին դե չեն կոտորում։ Այն ժամանակները ես որ ասում էի, գալու է ժամանակ, որ էս մեր դեմ են անելու։ Դուք պատկերացնում եք, հիմա որ այնտեղ կոտորում են ալևիներին, պատճառներից մեկը նա է, որ նրանք Ասադի հետ են եղել։ Բա հիմա որ դնեն մերոնց առաջ, ասում եք, գուցե հայերին պետք է։ Բա որ գուցե հիմա դնեն հայերի առաջ եւ մեր առաջ ասեն, բա դուք Ասադի կողքը ձեր երկիրը զոր կա ուղարկե, Ասադի կողմից կռվելու դնեն կոտորեն, լավ կլինի։ Այդ ճիշտ կլինի։ Այս է իրականությունը։ Հետևաբար, երբ որ դուք ասում եք, ինչու Ադրբեջանի դեմ պատժամիջոց չի կիրառել, Ադրբեջանը արևմուտքի դեմ քայլ չէր արել։ Ադրբեջանը Ռուսաստանի հետ պայմանավորել եւ արել ինչ որ ինքնակտել ճիշտը։ Իսկ մենք արել ենք արևմուտքի հետ։ Ես ասում եմ, եթե չլներ արևմուտքի բացառիկ լավ վերաբերմունք Հայաստանի նկատմամբ, եւ եթե որևէ այլ երկիր լիներ Հայաստանի փոխարեն զորք ուղարկել Սիրիա, պատժամիջոցների տակ կընկներ, բայց առ այսօր մենք որևէ պատժամիջոցի տակ արևմուտքի կողմից չենք ընկել։ Թե բարբերաբար Ռուսաստանն է մեզ սպառնում, որ գազը կանջատի, գազը կթանկացնի, ճանապարհը կփակի կամ հայերին բան կանի, կուղարկի Ռուսաստանից Հայաստան։ Ես օրինակ արևմուտքից նման սպառնալիքներ չեմ լսել։ Պարզ է ձեր կարծիքը, պարզ է ձեր պոզիցիան, ռուսերեն ասած։ Իմիջիայլոց որ փաստերի վրա հիմնված։ Փաստերի վրա։ Եթե արձագանքենք մենք անընդհատ sense կարող է միջև առավոտ իրար հետ խոսենք, որովհետև դուք ավելի տեղեկացված եք ինձ, Սիրիա, հայկական զորաբանակի խումբ։ Ես փորձեմ ոչ թե ստեր Նիկոլ Փաշինյանի այն որ ասում է advocate դերը, ես որ հանգարց հագարակ կողմը մի դուք ինձ հարցնակ, ես ավելի կոպիտ կարող ասեի այդ ամեն ինչը։ Ես ինձ կոռեկտ եմ ուզում պահեմ, ինչքան հնարավոր է այն կողմի վերաբերմունքի համար։ Տեսեք, պարոն Պապյան, հիմի շատ իմ կարծիքով շատ սուր հարց եմ տալի, խնդրում եմ բովանդակությունը դուք հասկանաք ինչու եմ այս հարցը տալիս, որովհետև ինքը ես կարամ ասեմ վերջի 2 տարվա բևերի երևի թե ամենա սուր հարցը կարա լինի։ Միգուցե ձեզ 1000 անգամ տվել են դուք պատասխանել եք, բայց ես ուրիշ ձև կփորձեմ հարցը տալ։ Խնդրում եմ վերաբերվեք այս հարցին բարեկամաբար
մեզ հետաքրքիր է դրա համար հարցնում ենք։ Ինչպես եղավ, որ Ռուսաստանը, ռուսամետներ չսիրող Բևերը հայտնվեց մի հրաբարակում, որտեղ կանած են Ռոբերտ Քոչարյանականները, Սերժ Սարգսյանականները եւ համախմբվեցին իրանց հետ, որպեսզի տապալեն Նիկոլ Փաշինյանին։ Ինչպես դա պատահեց։ Խնդրում եմ մի քիչ մանրամասնեք։ Դա ճիշտ քայլն էր եւ այդ ձեր հարցը ինքնին մեջը կեղծիք ունի։ Դուք որ ասում եք ռուսամետների իրապարակ, դա ռուսամետների իրապարակ չէր։ Այ ուրիշ բան, որ արևմտամետները փոխանակ այդ շարժումին տեր կանգնեին, անտերության մատնեցին եւ ոնց որ ասած այդ շարժումից մեծ աստիճանաբար նրանք երևացին եւ բան։ Հիմա տեսնենք իրականությունը ո՞րն է։ Իմիջիայլից ասեմ, դա Բևերի ճիշտ քայլն է եղել նաեւ այն առումով, որ մենք ցույց տվեցինք, որ մենք աթոռակռիվ չենք անում, որ մեզ համար կարևորը մեր հիմնական սկզբունքներն են։ Ուրեմն, երբ որ սկսեց իրանցում այդ շարժումը ոչ մի թիզ եւ այլն, մենք առաջիններից մեկն էինք, որ Սրբազանի կողքին էինք մեր լրատվականով եւ մեր մարկանցով։ Այո, որտեվ դա մեր կարգախոսներից մեկն էր։ Ես այնտեղ եմ եղել, տեսել եմ ձեզ այնտեղ։ Ահա։ Հետո, երբ որ Սրբազանը քայլեց դեպի Երևան, մենք էլի նրա հետ էինք եւ Երևանի մուտքի մոտ էլ դիման էլի հետ էինք։ Եվ այդտեղ չկար ձեր ասած ռուսամետներ, ոչ Քոչարյան կար, ոչ Սերժ կար եւ այլն։ Նա եկավ։ Սրբազանը 3 հիմնական սկզբունք հայտարարեց այդ օրը օպերայի հրապարակում, որոնցից 3-ից 3-ն էլ Բևերի ծրագրային հիմնադրույթներն էին։ Առաջին Նիկոլ Փաշինյանի հրաժարական, երկրորդ անցումային փուլ, վեր քաղաքական, վեր կուսակցական խմբի կամ կառավարության ստեղծումով, երրորդը դա արտահերտ ընտրություններ, արդար հնարավորություններով, պայմանով, որ ով որ այդ ժամանակավոր վարչապետն է, նա չպետք է մասնակցի ընտրություններին։ Ինչու չպետք է միանայինք այս 3 կետերին։ Դա մեր Բևերի տեսակետն էր։ Մարդը հնչեցնում է Բևերի տեսակետը։ Մենք որ դրանից 1.5 տարի ընթացքում նստած ազատության հրապարակում պահանջում էինք Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Հիմա մենք հրաժարական պահանջողին չպաշտպանենք։ Ինչու, որովհետև 2 անգամ 2-4-ա Քոչարյանի ու Սերժի համար, հետևաբար 2 անգամ 2 չի կարա լինի 4 մեզ համար։ Դա ի՞նչ տրամաբանություն է։ Խնդիրը շատ պարզ էր, անկախ նրանից ում ականջները այնտեղ հետո սկսեցին հայտնվել, սա ասում եմ շեշտել, հետո սկսեցին հայտնվել։ Միևնույնն է, նպատակը արդար էր, նպատակը սուրբ էր։ Եվ ստեղ Սրբազանի սխալը այն չի, որ դրանք եկան եւ այդտեղ Սրբազանի սխալը չի, այդտեղ այսպես կոչված ազգային եւ արևմտամետ ուժերի սխալն է, որովհետեւ իրենք որ թողեցին այդ շարժումը, վախեցան, որովհետեւ իրենց համար կարևորը չէ։ Ումից վախեցան, Նիկոլից վախեցան։ Իստեղ 50,000 մարդ առնվազն հրապարակում հայտնված էր։ Այսինքն ինչ բարոյական արժեքների կրող պատիլներ Բևերը, որ 50,000 մարդ հրապարակում Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջում, ինքը չմիանար այդ մարդկանց եւ այդ բանը չպահանջեր, որովհետեւ այդ 50,000-ի մեջ նաեւ կային Քոչարյանականներ եւ Սերժականներ, հետո ինչ։ Իրանք էլ են պահանջում հրաժարական, մենք էլ, ուրեմն մենք չպահանջենք հրաժարական։ Պարոն Պապյան, կհիշեցեք շարժման անունը ոնց էր, հասարակական կներեք, շարժումը ոնց էր։ Սրբազան շարժում։ Չէ, ի սկզբանե որ դուք Հետո անվանվեց Սրբազան շարժում, շարժումը անուն չուներ։ Չէ, ի սկզբանե որ դուրս եք գալիս, ձեր նպատակն ի՞նչն էր, որ դուք գալիս եք Երևան։ Կրկնում եմ, Նիկոլ Փաշինյանի հրաժարականը անցումային շրջան։ Ոչ, պարոն Պապյան։ Դուրս եք եկեք իրանցից, Սրբազանի խոսքերն եմ ասում։ Ահա։ Իրանցից ոչ մի մետր հող չտալու համար։ Պահանջի եկելա իրանցի չկրնելը։ Բայց դուք եկաք Երևան հասակ, ու երբ որ փոխվեց նպատակը, երբ որ իրանցը սկսում էին հանձնել, իսկ դուք Երևանում եք, դուք դրա մասին լուրեր ունեք, որ տալիս են։ Դուք չմոտեցաք Սրբազանին, ասեք, եղբայր, ընդեղ ելել ենք մենք իրանցի համար եք եկե, դուք մի ժամ էս կողմ գնաք, կես ժամ այնյան գնաք, ընդեղից էս ինչ դեպուտատն է գալիս ձեր ականջից շշնջում։ Ինչի մի անգամից դուք չասեցիք, մենք չկանք այդ խաղերի մեջ։ Որովհետև սխալ էր ասել մենք չկանք այդ խաղերի մեջ, որտեվ ճիշտը լինել այդ շարժման հետ եւ այդ շարժումը փորձել ուղղորդել ճիշտ անել։ Իսկ որ ասում եք իրանցում ոչ մի ձև էր,
նախ ասեմ, կլինի Իրանցի հարց, կլինի Արցախի հարց, կլինի Սյունիքի հարց, այդ հարցերը չեն լուծվում այդտեղ, բոլոր հարցերը լուծվում են Երևանում են լուծվում, Արցախի հարցն էլ, Սյունիքի հարցն էլ, Իրանցի հարցը, հետևաբար այն տեսակետը, որ պետք էր Իրանցում լիներ, դա մանկամտությունը, ասենք Իրանցում եղանք, 200-400 Չեմ ասում դուք պարոն Պապյան, ես չեմ ասում դուք ինչ եկաք Երևան այդ հարցի լուծումը ստանալու։ Դա միակ ճիշտ ճանապարհն էր։ Երևան գալ եւ պահանջել, որ ինքը չանի այդ գործը։ Եկավ Երևան եւ իսկ իրանցը սկսեցին հանձնել։ Քանի դուք ընդ կանած եք, իրանցը չէր հանձնվում։ Հենց եկաք Երևան, իրանցը սկսեցին հանձնել։ Լավ, այսինքն ձեզ ինչա թվում է որ ես եկել եմ ընդ, ես գիտեմ այդ ոնց է։ Իրանցը չէին հանձնելու։ Ոչ, եթե դուք դեռ կանածել եք, այդ բևերն էլ լներ։ Սրբազան հետ իրանք կվախենային։ Իրանք կվախեն։ Այո, բայց ոնց եղավ որ այդ քանի օր չէին ասում։ Բայց որ դուք կանած եք, պարոն Պապյան, դուք կանած եք, ես իմ աշխով տեսել եմ։ Իրանք 1 սանտիմետր չէին ասում։ Արցախում կանգնած մարդ չկար, որ հանձնեցին Արցախը։ Չէ, հեքիաթների մասին չէ, տեսեք, պարոն Պապյան։ Դուք եկաք հասակ Երևան, կներեք 1000 անգամ։ Հասակ Երևան փոխվեց միտքը Փաշինյան հեռացիր եւ այդտեղից գնաց շարժումը ուրիշ ուղղությամբ։ Այսինքն Փաշինյան հեռացիր կարգախոսը սխալ է։ Ոչ, բայց դուք գալիս եք մի բանի համար, չէ։ Ես օրինակ ուզում եմ միանալ ձեր շարժմանը։ Համաձայն եմ։ Մի բանի համար շարժումը սկսել է, եկավ հասավ Երևան, Երևանում հասկացան, հիմա որ առանց Փաշինյան հեռանալու իրանցը չես կարա պահես։ Ոչ, այդ թեզը տվեց Սերժը եւ Քոչարյանը, տարան սխալ ուղղությամբ, որպեսզի գավիժի այդ շարժումը։ Մեր միանայր Սրբազանին թո չտանեին սխալ։ Ես անձամբ ուղի եթերով ասել եմ, եթե գնանք իրանցի համար, ես միանում եմ։ Չէ, ես հենց այդ օրը ասում եմ, միանում եմ։ Մի րոպե։ Ես եկել եմ հրաբարակ, կենտրոնում կանգնած եմ եղել։ Ես անձամբ եկել եմ։ Մի րոպե, կիսատ Առաջին օրը։ Հրապարակ ոնց որ ինձ ես ասում, թե ինչի չասեցիր Սրբազանին էս եւ բան, գնայր ասել Սրբազանին նույն բանը։ Ես մի քիչ հնարավորություններից այդքան չունեմ իշքան որ դուք դրա համար մենք ինչ որ Սրբազանի հետ հանդիպել ենք, պայմանավորվել ենք, խոսել ենք, պայմանավորվել ենք։ Հենց այդ հրապարակի այդ ամենաբազմազարդ միտինգից հետո օրուկես էր անցել եւ մենք առաջին խումբն ենք քննարկել ենք։ Ինքը լրիվ մեզ բավարարել է իր պատասխաններով եւ իր ծրագրով։ Մենք պայմանավորվել ենք հստակ ծրագիր, ինչ պետք է անենք, եւ այդ ծրագիրը 3 ամսվա ծրագիր էր, մինչեւ գնում էր սեպտեմբերի կեսերը։ Եվ այս էր պատճառը, որ մենք մինչեւ սեպտեմբերի կեսը մնացինք այդ շարժման հետ, թեև արդեն հուլիսի կեսերից որոշակի խնդիրներ կար, որտեղ պայմանավորվածություն կար եւ դեռ հնարավորություն ու հույս կար սեպտեմբերին շարժումը փրկելու։ Ցավոք սրտի դա չեղավ, հիմնական պատճառը պայմանավորված է Էջմիածնով։ Այստեղ անգամ բանի խնդիրը չի Քոչարյան ու Սերժուչեն, Էջմիածնով եւ Ռուսաստանով։ Որովհետեւ Էջմիածնի բիզնեսները թույլ չտվեցին, որպիսի եկեղեցին ազատ գործի, որտեղ ռուսաստանյան բիզնեսները Ռուսաստանը կխեղդեն եւ այդ շարժումը կրկնում է մարդկանց մեծ մասը փոխանակ դուրները չեր գալիս Սրբազանուն ուրա տալի գայք հրապարակ տանեք ձեր այդ ուղությամբ ոնց որ մենք էինք փորձում անեինք մարդիկ չարեցին էդի տվեցին ոնց որ ասած ուրիշներին այդ շարժումը հետո զարմանում են ասում են ուրիշները տարան ոչ մեր ցանկը Ես քաղաքական ուժ չեմ պարոն Պապյան ես կարամ միանամ ձեզ Ես ասում եմ բոլոր այն ուժերին ովքեր իրենց համարում են ազգային եւ իրենց համարում են արևմտյան մարդիկ ելել էին փողոց 18 թվականից այս կողմ այդքան շատ երբևէ փողոց մարդ չեր եղել գայք տեր կայնեիք այդ մարդկանց գայք մեր կողքին մենք փորձել ենք մենք արել ենք ինչ որ կարացել ենք Մենք պայմանավորվել ենք Սրբազանի հետ հստակ պայմանավորվածություններ, հստակ պայմանավորված։ Սրբազանը այդ պայմանավորվածությունը չի արել, չի կատարել։ Բայց ես գիտեմ ինչի չի արել, որտեղ հայտնվել է ուժեղ ճնշման տակ։ Եվ այլն, մենք պարբերաբար հանդիպել ենք որոշ հարցեր շուտ մեր դժգոհությունն ենք արտահայտել, ալո, ասել ենք որ սխալ է, ասել ենք այս մարդը չպետք է խոսար Այս բաներ չպետք է ասվեն։ Շատ լավ, պարոն Պապյան, դուք հետևություն Բեբերը որպես միավոր, որպես ուժ, ազգային ուժ, արել է իր հետևությունները, սխալները, գնահատական, չեմ ասում։ Կրկնում եմ դա գնահատական տվել եք։ Ոնց եմ կրկնում։
Այսինքն դու вообще սխալ չեք արել։ Ինչ։ Այդ շարժման ժամանակ չկա մի բան, որ դուք փոշմանած եք, որ դա արել եք։ Չէ, մի րոպե։ Այդ շարժման գաղափարներին մենք աջակցել ենք, որովհետև այդ շարժման գաղափարը եղել է մեր սկզբունքային, մեր ծրագրային հիմնադրույթները, մեկ, դա ճիշտ է, Ինչն է սխալը։ Մենք Սրբազանի այդ կոնկրետ բաներ ենք պայմանավորվել, որը լրիվ բավարարել է մեզ, մեր աշխարհաքաղաքական, մեր այլ բան, այդ էլ է տեղի ունեցել։ Երկուս, մենք մեր աջակցությունը ցույց ենք տվել ամենաժողովրդար ձև, արել ենք 3։ 3 բանը կերտել ճիշտ։ Հետո շարժումը, եթե ինքը թեքվել է, գնացել է մի ուղղությամբ, այդ արդեն մեր մեղքը չի, այդ մեր ժողովրդի ողբերգությունն է։ Այդ գիտեք մի հատ հրյայի հարցնում են, ասում են դուք տատանումներ ունեցել եք կուսակցության գծից։ Ասում է չէ, ես կուսակցության գծի հետ եմ տատանվել։ Հիմա եթե այդ շարժումը, այսինքն ինչ որ մի փուլի սկսել է ոնց որ ասած տատանվել, շեղվել, գնալ այլ ուղղությամբ, դա մեր մեղքը չի։ Մենք դրա համար էլ դուրս ենք եկել։ Մենք այն շարժումն ենք եղել, որ ասել ենք նույն Սրբազանին, որ չի կարելի գնալ, այսինքն նստել այդ բաներին, նեմեց Ռուբոյի հարսանյաց այդ սրահում եւ այնտեղ Արցախի այսպես կոչված ղեկավարության հետ ինչ որ տոնակատարություններ անել, երբ որ այդ դրա շուրջը հակասություններ կա։ Մենք շատ բան ենք ասել այդ բանին, բայց նորից եմ կրկնում։ Այն որ ասում ես հետևություն սխալ, ես ասում եմ հետևյալը։ Մենք սխալ չենք արել, մենք արել ենք ճիշտը, ոչ միայն ճիշտն ենք արել, որտեղ դա միակ հնարավոր բանն է։ Այն քաղաքական ուժը, որը հանդես կգա Նիկոլի հրաժարականի պահանջով, հետո 50,000 մարդ դուրս կգա փողոց եւ Նիկոլի հրաժարականը կպահանջի, ու ինքը կլքի այդ մարդկանց, մի վստահ է քաղաքական ուժին։ Ուրեմն այդ քաղաքական ուժը սկզբունքային չի ու հավատարիմ չի սեփական գաղափարներին։ Մենք մնացել ենք հավատարիմ մեր գաղափարներին։ Սրբազանի չէ, դա մեր գաղափարներն է եղել, որ ինքը հնչեցրել է։ Հետո երբ որ ինքը այդ գաղափարներից շեղվել է, մենք էլ ասել ենք ձեզ հաջողություն, քաշվել ենք մի կողմ, էս է իրականությունը։ Շատ լավ, շնորհակալություն պատասխանի համար, ավելի շատ չեք բանը, դուք տվեցիք ձեր կոնկրետ ձեր բևերը եւ ձեր անձնական կարծիքը, ինչա տեղի ունեցել։ Արամ ջան, բարի երեկո, եղբայր, խնդրեմ քեզ 2 հատ 3 հատ հաց խնդրեմ։ Բայց ընթացքում դուր ավարտի նոր կոնը ասա, էլի։ Անպայման, բարև ձեզ, պարոն Պապյան, բարև Արսեն ջան, բարև հայ ժողովուրդ, ողջունում եմ բոլորին։ Մի քիչ շեղ եմ ընդհանրապես թեմայից, չխորանամ այդ թեմայի մեջ, այսպեսի մի հատ հարց, հնարավոր է, որ սա մի քիչ, ասենք, կոռեկտ հարց չլինի, դուք հաշվեք դա ոչ կոռեկտ, բայց այս հարցը ես հաստատ գիտեմ, որ տալու եմ։ Ամենայն դեպս, ասենք, հայ ժողովրդի մեջ, երևի դուք այսօր ձեր ուժը, բևերը, ժողովրդի մոտ դա տպավորություն է, որ դուք Սասնա Ծռերի շարունակությունն եք։ Կարեք ինձ պատասխանեք այս ձևի հարցի, ինչքանով է որակավորումը Սասնա Ծռեր շարժման մասին, որ դա, ասենք, ռադիկալնի քայլեր եւ ինչ որ ռադիկալնի որակավորում էր ստացել Հայաստանի պետության կողմից, ինչքանով է խանգարում դա այսօր բևերին դառնալ ավելի համազգային ուժ։ Ուրեմն բևերի խորհրդի, այսինքն ղեկավար կազմի մեջ, եթե պարոն Վարուժան Ավետիսյանին, որը բանտարկության մեջ է, չհաշվենք, որտեղ ինքը չի կարողանում մասնակցել, թեև փաստացիորեն ինքը խորհրդի անդամ է, չկա որևէ մեկը, չկա անգամ մի հոգի, որ Սասնա Ծռերի այդ, այսպես ասենք, խմբի անդամ է եղել։ Այսինքն նկատեմ են խումբը, որը գրավել է ՊՊՑ-ն։ Սա փաստն ենք արձանագրում, սա մեկ։ Բևերը ստեղծվել է եւ նպատակը եղել է այն, որ վերազգային կառույց լինի, որը ինքը չի ստեղծել որպես կուսակցություն։ Ինքը այդ նույն համախմբման միտումով եւ ինձ հրավիրել են այդ ժամանակ արդեն, երբ որ կար Սասնա Ծռեր, ես երբեք անդամ չեմ եղել, որ եկեք ինձ էլ համարելով, որ հայտնի մարդ, որոշակի այսներ ունեցող, որ կկարողանամ աջակցել այդ համախմբմանը, որ մարդիկ համախմբվեն։ Եկել են ինչ-որ մարդիկ, գնացել են ինչ-որ մարդիկ եւ ի վերջո ստեղծվել է բևերը, երկար ժամանակ բևերի խորհուրդ անգամ չէր կոչվում, կոչվում էր նախաձեռնող խումբ, այն նպատակով,
որ ուզում էինք, որ երբ որ մարդիկ կլինեն, արդեն կկայանա նոր լինի։ Եվ այդ կայացավ, այդ ստեղծեցինք։ Այո, Բևերի շուրջ կա ստեղծված պատկեր, որը քարոզչության հետևանք է, ծայրահեղ, ռադիկալ եւ այլն։ Երբ որ այդ նույն մարդկանց հարց է տալիս, իսկ որ հարցում է, ասենք նշիր երկու հարց, որոնցում օրինակ Բևերը ծայրահեղ է։ Մարդիկ չեն կարողանում հստակ պատասխան տալ։ Օրինակ այս հարցում ծայրահեղ է։ Ասենք արտահերտ ընտրությունների պահանջն է ծայրահեղ, Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջն է ծայրահեղ, Արևմուտքի հետ սերտ հարաբերություններ ունենալն է ծայրահեղ, թե որն է ծայրահեղ։ Իրականությունը ճիշտ բառերով նկարագրելն է ծայրահեղ։ Եթե Ռուսաստանը մեզ դավաճանել է լինելով դաշնակից, ոչ միայն մեզ չի օգնել, այլ մեր նախորդ զրույցի ժամանակ պարզ դառավ նաև օգնել է մեր թշնամուն, եւ ու մենք ասում ենք Ռուսաստան դավաճան դրա ծայրահեղը որն է։ Կներեք, այն Իգիթյանն էր ասում դեռ Գարբաչովին, բոզին բոզություն է ասնում։ Իր արածը բնութագրում ենք իր արածով դավաճան։ Մենք իր բազան պահում ենք մեր երկրում, ծախսերի 60%-ը ռազմաբազայի պահում ենք եւ այլ ծախսեր են հոգում, բոլոր քվեարկությունների ժամանակ մակում Ռուսաստանի օգտին են քվեարկում, ինքը մեր դեմ է գործում, բայց չասենք դավաճան։ Հիմա էլ եմ ասում, այո, դա խանգարում է։ Եթե հարցը կոնկրետ ասենք, խանգարում է, որտեղ մարդկանց մեծ մասը Բևերի մասին պատկերացում կազմում է, ոչ թե Բևերի ասածից, այս իմ պատասխաններից, մեկ ուրիշի ելույթներից, այլ մեր մասին ասածներով։ Այսինքն իրանք ոչ թե լսել են մենք ինչ ենք ասում, ոչ թե կարդացել են մենք ինչ ենք ասում, այլ լսել են մի երրորդ կողմին, որը մեր մասին ինչ որ բաներ է ասում։ Այդ բանը եւ այդ քարոզչության հնարքա օգտագործում են, դա շատ տարածված է, երբ որ դու քո հակառակորդին, մրցակցին վնասելու համար նրան վերագրում ես ինչ որ մի հատկություններ, որոնք իրականություն չկան եւ ունենալով շատ ավելի մեծ քարոզչական ռեսուրսներ եւ այլ մեծ հնարավորություն, դու քո այդ կեղծիքը, զրպարտությունը կարողանում ես տարածել, մենք չունենալով այդքան բան, ինչքան էլ խոսանք, ասենք, չենք կարող դրա դեմն առնել։ Այո։ Շնորհակալություն, դուք կամա-թե-ակամա ինձ մոտիկացրեցիք երկրորդ հարցին, ծայրահեղությունների մասին։ Չէ, ասենք, տեսնել ռուսին շատ բաների մեջ մեղավոր, դա ձեր ծայրահեղությունը չի, այսօր դա ընդհանրապես մեր Հայաստանի բնակչության ու հայության մեծ մասի կարծիքն է, ու ես կարամ ասեմ, չնայած այն բանին, որ ինձ ստեղ մի քիչ հաշվում են ռուսամետ մարդ եւ այլ, դաժե չնայած այդ բանին, ես էլ եմ հաշվում շատ հարցերում, որ Ռուսաստանը չի եղել մեր կողքին ու շատ հարցերում դեռ դավաճանել է։ Հիմնավորված իմիջայլոց փաստերով, ոչ թե օդից։ Ես չեմ հաշվում, որ դա ինչ-որ ծայրահեղություն է։ Ծայրահեղությունը ուրիշ բան է։ Երբ որ մենք բոլոր հարցերի մեջ չենք դիմում դեպի Ռուսաստան։ Տեսեք ինչ, ես ասենք լսում եմ իհարկե ամենասկզբից ձեր զրույցը Արսենի հետ։ Հիմա էլ ասենք դեռ խոսակցության ժամանակ իմ կոնկրետ հարցին ինչով է խանգարում, ասենք կոնկրետ այդ անցյալը ձեզ։ Даже այստեղ մենք խոսում ենք նորից Ռուսաստանի մասին, չնայած այն բանին, որ այդ հարցի մեջ չկա Ռուսաստան հասկացողություն, ընդհանրապես չկա։ Ստեղից հարց։ Դուք նշեցիք Արսենի հետ զրույցում, որ հանձնեցին Ղարաբաղը, Արցախը հանձնեց Արցախի ղեկավարությունը ռուսների, ասենք ճնշման տակ կամ ռուսների կամքով կամ ինչ-որ մի ձևի բան ասացիք։ Հարց. նա որ Արցախի կառավարությունը, ընդ Հայաստանի կառավարությունը, որոնք որ Արցախի ու Հայաստանի կառավարություններն են, որոնք որ այսօր կարելի ասել կամ երեք կգտնվել են Ռուսաստանի ազդեցության տակ, ու Ռուսաստանի ցանկությամբ, даже ասենք ասենք, даже Ռուսաստանի ցանկությամբ վկայել հանձնել են Արցախը։ Դրա մեջ մեղավորը ավելի շատ Ռուսաստանը, թե այդ մեր կառավարությունները, որ ընկել են այդ ազդեցության տակ, թույլ են տվել իրանց այդ դավաճան անվանող Ռուսաստանի հետ, դավաճան են իրանց ազգին, իրանց պետությանը ու հանձնեն իրանց հողերը։ Ես մի շաբաթ առաջ հարցազրույց էի տալիս Մելքումյանի հետ 30 րոպե եւ այլն, այդ նույն հարցը կար այնտեղ մոտավորապես, ես ասել եմ եւ դա բազմաթիվ անգամներ ասես, ուղղակի վկայակոչվում է, որ վերջի անգամ մի շաբաթ առաջ եմ ասել։ Այո,
Արցախի ղեկավարությունը մեղավոր է։ Եվ մենք ամեն ինչ պիտի անենք, որ իրանք Բաքվի բանտից դուրս գան եւ Երևանում դատվեն եւ որպես դավաճաններ նստեն բանտ։ Որովհետեւ իրանք թալանել են այդ բանը եւ իրանք սխալների պատճառով, սա մեկ։ Հայաստանի իշխանությունները եւս մեղավոր են, դե դրա համար էլ մենք եթե նայեք մեր կարգախոսներ բան, դրա համար էլ մենք միշտ մեղադրել ենք, այդպես չի մենակ ռուսներին ենք մեղադրել։ Այդ պատկերը չէ, ուրիշ բան, որ նրանք նշանակվել են իշխանության են բերվել ռուսների կողմից։ Ոչ ոք կարծում եմ չի կարող ժխտի, որ եւ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը եղել են ռուսների կողմից դրված մարդիկ եւ կատարել են, իրանք դա էլ չեն էլ թաքցրել երբևէ։ Էլ չեմ ասում Ղարաբաղը, որ լրիվ ռուսական բան է եղել, հետնաբակ է եղել։ Ասենք այնտեղ կառավարում էր Ռուսաստանի, ասենք Չ3 օկնականի մակարդակով։ Այնտեղ լրիվ է ծեվա եղել եւ ցավոք սրտի այդ մարդիկ այդ մտքի մեջ են, այդ ծեվա։ Այդ միանշանակ է։ Ես ոչ Հայաստանի նախկին ղեկավարությանը, ոչ ներկա ղեկավարությանը, ոչ Արցախի ղեկավարությանը եւ այլն, թեև այդտեղ ամենակիչ մեղքը Ռուբեն Վարդանյանն է ունեցել, ասենք, այդ մարդը վերջում է գնացել, մնացածները ման են, չեմ արդարացնում, ու եմ կրկնում, մեր տեսակետը եղել է, մենք խոսել ենք, իրենք մենք ամեն ինչ պիտի անենք, որ իրանք բանտից դուրս գան Բաքվի եւ արդար դատականության պատասխանատվության ենթարկվեն, որովհետեւ անկախ նրանից ռուսները չգիտեմ ինչ արեցին թե չարին, այնտեղ թղթի վրա պաշտպանական երկրորդ գիծ կար, երրորդ գիծ կար, այս զենքատեսական նարը կար, չկար փաստացի, ոնց որ կերել էին։ Այս ամբողջով ասելով հանդերձ, դա չի արդարացնում Ռուսաստանին։ Եթե մեր ղեկավարությունը սրիկա ու դավաճան է եղել, դա Պուտինին չի տալիս իրավունք 61% զենքը 2010 թվականից մինչև 20 թվական այդ 10 տարվա մեջ վաճառել մասսայական ոչնչացման կամ զապվագնյա այդ համազարգային հրթիռներ, որոնք մասսայական ոչնչացման զենքեր են։ Էդի հիմք չի տալիս, որովհետև դու ստորագրել ես, դու պարտականություն ես ստանձնել, դու պիտի անես։ Հայաստանի ղեկավարությունը չի կատարել պարտականությունները, ուրեմն դրա ձևը կար, կամ պարտադրեիր, չէր կարող պարտադրեիր, ասել քանի որ դու քո պարտականությունները չես կատարում, եւ այդ պատճառով ես չեմ կարող կատարել իմ պարտականությունները, ես չեղարկում եմ մերես չգիտեմ, դաշնակցային, բարեկամական բան պայմանագրերը։ Մնալ դրա տակ, ավելին, նորից վերադառնում եմ Արսենի հետ խոսակցությանը, 2020-ի նոյեմբերի 9-ին միայնակ ստորագրես փաստաթուղթ, ելինես երաշխավորը Լաչինի Միջանցքի, հո Լաչինի Միջանցքի հարցում էլ, Նիկոլ, Քոչարյան, չգիտեմ Արայիկ, հո մեղքը չկար, Լաչինի 5 կիլոմետրանոց Միջանցքի անխափան գործելու պարտավորությունը եղել է Ռուսաստանի պարտավորությունը, անկախ նրանից։ Պարոն Պապյան, կներեք, ես լրիվ համաձայն եմ ձեր հետ։ Ես լրիվ համաձայն եմ, մենք եկեք չկրկնվենք։ Ես գիտեք ինչ կարամ նշեմ։ Այսօրվա մեր իշխանություններն այսօրվա ունեն սովորություն բոլոր իրանց սխալները կամ չարածները վերագրեն անցյալներին։ Ամբողջ օրը ազգային ժողովում գնում է դուք ես չարեցիք, բա դուք ինչ էիք արել եւ այլ, չէ՞։ Կա այսպես տենդենց։ Կա, ընդհանրապես, բայց ցավոք սրտի արդյունավետ տակտիկա է։ Մյուս կողմից, տեսեք ես ինչ հարաբերական եմ հիմա տանում։ Մյուս կողմից ստացվում է, երբ որ մենք փորձում ենք խոսենք մեր կառավարության կամ մեր պետական գործիչների կամ մեր կուսակցությունների կամ շարժումների ուժերի ինչ որ սխալների մասին, այս հարցերի մեջ մենք սղում ենք դեպի Ռուսաստան ու սկսում ենք սաղ հարցերի մեջ խոսքի մեղադրել Ռուսաստանին հիմնավորված, բայց թե ինչ ձևով է դա արդարացնում մեզ, կոնկրետ մեզ, որպես ազգ, որպես կուսակցություն կամ որպես շարժում, ես դա չեմ հասկանում, դա սկսում է նմանվել, նույն քաղաքականությանը գցել ում վրա, բայց ես ուրիշ հարց եմ ուզում տայի։ Տեսեք հարցը ինչի մեջ է։ Դες արդյոք չի թվում, ասենք ես մի երկու խոսք նախաբան։ Ես ձեզ վերաբերում շատ մեծ հարգանքով, ես շատ էի սպասում այս հանդիպմանը, որտեղ անցյալ անգամ երբ որ դուք եղել եք Արսենի էֆիրում, ես ներկա չեմ եղել, չեմ ունեցել հնարավորություն, բայց ես ասենք շատ լսել եմ
ձեր երևույթները, ձեր ասածները, նոր դուք հիշեցիք մի շաբաթ առաջվա ձեր։ Երևի դուք Սուրեն Սուրենյանի հետ հարցազրույցն եք ասում, չէ՞։ Մի շաբաթ առաջ։ Այո։ Այդ հարցազրույցի ժամանակ ես լսեցի որոշ թեզեր ձեր կողմից, ու այսօր լսեցի որոշ թեզեր ձեր կողմից։ Հեսա երկու թեզը ասված տարբեր տեղերում միացնեմ ու տամ հարցս։ Այնտեղ դուք նշեցիք, որ Եվրոպան 700 միլիոն, դուք նշեցիք 700, ինչքան գիտեմ 800 միլիարդ եվրո։ Հիմա 850-ի մասին է խոսում Վանդերլայնը։ Վանդերլայնը, ասենք, այդ բանի ժամանակ խոսում էին 800 միլիարդի մասին, ձայնարկում են այդ 800 միլիարդը, որպեսզի ստեղծեն եվրոպական անվտանգություն, ուժեր եւ այլը, ու նույն թվում նաեւ, ասենք, օգնեն Ուկրաինային։ Այսինքն իրենք թեզ ունեն։ Հա, ես համաձայն եմ։ Դուք այնտեղ նշեցիք, որ Եվրոպան շատ ուժեղ, Եվրամիությունը Անգլիայի հետ միասին դա շատ ուժեղ պետություններ են։ Ճիշտ է, իրենք ընդհանրապես չունեն ռեսուրսներ, բայց ուժեղ են, ունեն ուժեղ տնտեսություն, ունեն փող, ունեն որոշ ռազմական միավորներ ստեղծելու հնարավորություն, որոշ, շեշտում եմ, որոշ, բայց դուք նշեցիք, որ իրանք շատ կարճ ժամանակում 3-4 տարում կստեղծեն կառուցվածքը, կառույցը, որպես կառույց պաշտպանության։ Այսինքն ստեղ ստացվեց, որ Եվրոպան շատ ուժեղ է։ Միևնույն ժամանակ դուք այսօր նշում եք, որ Ռուսաստանը չթողեց այդ ուժեղ Եվրոպային, ուժեղ Ամերիկայի հետ միասին, ինչ որ ձևի զսպեն Ադրբեջանին։ Վես թեզից ես գալիս եմ ասենց եզրակացության, որ իհարկե Եվրոպան շատ ուժեղ է, այնքան ուժեղ է, որ կարող է դաժե առանց Ամերիկայի պահպանել Իրան անվտանգությունը, պաշտպանել Ուկրաինայի անվտանգությունը ու նաև Հայաստանի անվտանգությունը։ Ձեր թեզը այդտեղ է տանում իհարկե։ Բայց միևնույն ժամանակ այդ նույն ուժեղ Եվրոպան Ամերիկայի հետ Ռուսաստանի դեմ չկարացին Ադրբեջանին սանձեն, որպեսզի Ադրբեջանը կատարի Մինսկի խմբի կոնկրետ ընդունված բանաձևը, որ ուժով դա հնարավոր չի որոշել, որտեվ դուք հողում եք անում ռուսների վրա նոյեմբերի 9-ից հետո, բայց մինչև նոյեմբերի 9-ը կային երկու պատերազմող կողմ, կար Ադրբեջան պետությունը ու կար Արցախի պաշտպանության բանակը։ Ուրիշ ոչ մի պետություն փաստական դե յուրե այդ կռվի մեջ չի մասնակցել, դե յուրե։ Հայաստանը մասնակցել է իհարկե ֆիզիկապես, բայց դե յուրե չի մասնակցել։ Ու ասենք Արցախի հարցում Մինսկի խմբի 94 թվականի զինադադարի տակ Հայաստանի ստորագրությունը կա։ 94 թվականի զինադադարի տակ Հայաստանի ստորագրությունը կա։ Բայց հարցը ստեղ ինչի մասին է։ Արցախի վրա հարձակվել է ոչ թե Հայաստանը, այլ Ադրբեջանը։ Հայաստանը Ուրեմն 3 կողմ ունեցել հակամարտությունը գոհեն։ Ոչ, չի եղել հակամարտության կողմ Հայաստանը, որովհետև Հայաստանը չի մտել այդ հակամարտության մեջ։ Հայաստանը ուղիղ կերպով չի կատարել իր պարտականությունները, այլ կատարել է ֆիզիկապես այդ մասին դե յուրե չհայտարարելով։ Ինչ հարցն է հետաքրում էլի։ Մինսկի խումբ, որի մեջ մտնում էր մի հատ Ռուսաստան, մնացածը Եվրոպա ու Ամերիկա։ Ուժեղ Եվրոպա ու ուժեղ Ամերիկա, Եվրոպա, որի վրա մենք այսօր ապավինում ենք որպես ուժ, որը մեզ պիտի պաշտպանի մեր անվտանգությունը ապահովի։ Ասենք, միևնույն ժամանակ ես կհիշեցնեմ ձեր խոսքերը Սուրեն Սուրենյանի հետ։ Դուք ասացիք, որ Սուրեն Սուրենյանի հետ հարցազրույցում դուք նշեցիք, որ մեզ հարկավոր է լավացնել հարաբերությունները Եվրոպայի հետ, ոչ թե հայտարարություն անել ուղղակի, ոչ թե փորձել անցկացնել ինչ-որ մի, ասենք, ուղղություն տալ կամ անցկացնել ռեֆերենդում այդ Եվրոպա գնալու համար, այլ լավացնել հարաբերությունները, մտնել ռազմաքաղաքական հարաբերությունների մեջ Եվրոպայի հետ, որից հետո մենք խզենք կապերը տնտեսական Ռուսաստանի հետ ու կունենանք հնարավորություն մտնել Եվրամիության կազմի մեջ։ Ձեր ասացի միտքը մոտավորապես սա էր։ Մոտավորապես դա էր, բայց այդտեղ չկար Եվրոպային ապավինելու մասին խոսք։ Այդտեղ կար օգտագործելով եվրոպական հնարավորությունները ստեղծել հզոր Հայաստան։ Նու ստեղ տեսեք ինչ է ստացվում։ Ձեր ասվածից բխում է, որ մենք պետք է ապավինենք եվրոպական։ Արամ ջան, ախպոր ես հարց եմ տալիս։ Ահա, հարցը դու ախպեր պատասխան էլի ցավոտ։ Ինձ ուղղակի հետաքրում է, հետ ուժեղ Եվրոպան։ Այո։ Իսկականից ուժեղ Ամերիկայի հետ, լինելով Մինսկի խումբ։ Մինչև նոյեմբերի 9-ը ինչի չկարացին սանձազերծեն պատերազմը, ով իրանց խանգարեց։
Ուրեմն սկանք սկզբից այո Եվրոմիությունը եւ Եվրոպան ուժեղա, որովհետեւ Եվրոպայի համախառ ներքին արտադրանքը համաշխարհային համախառն 25%-ն է, Ռուսաստանն 1.5%-ն է։ Եվ այո, այսօր ռազմական կառույցները Եվրոպայի թույլ են, որտեղ ինքը ապավինել է Միացյալ Նահանգներին, օրինակի համար Ռուսաստանը ռազմական ծախսերը պաշտոնապես 5-9% են, ոչ պաշտոնապես 7-2% են, օրինակ Գերմանիայինը 1.5%։ Դա համար անիմաստ են տեսել։ Հիմա ամեն տարի մոտ 10 միլիարդով միայն Գերմանիան է ավելացնում։ Այո, 3-4 տարի հետո Եվրոպան կունենա ուժեղ ռազմական մկաններ իր բոլոր, որովհետև դրա համար եւ փող ունի, եւ գիտություն ունի, եւ տեխնիկական հնարավորություններ եւ այլն։ Այդ միանշանակ է։ Ինչու Եվրոպան եւ Ամերիկան ոնց որ ասած չարեցին այն, ինչ որ պետք է ոնց որ ասած դուք գտնում եք անեք։ Կրկնում եմ, Միսկի խումբը դա միջնորդական խումբ է եղել մեկ, եւ երկրորդը Հայաստանը, այստեղ Հայաստանն է կարևորը։ Հայաստանը իսկ Ղարաբաղը առավել եւս հանդիսանում են ռուսական շահերի սպասարկու։ Եվ որևէ մեկը Ղարաբաղցիներին կործանեց իրանց ռուսուլմանությունը, ինչպես սերբերին կործանեց։ Մի հատ նայեք այս վերջի պատմական 20 տարին բոլոր այն ուժերը, բոլոր այն երկրները, լինի Սերբիա, լինի Նաջիբուլլայի Աֆղանստան, որը ով էլ եղա Ռուսաստանի կամ Սովետը, բոլորը տակ են տվել։ Բոլորը պարտվել են։ Եվ եթե Հայաստանը դուրս չեկավ հապկից, ասում եք ինչու չարեցին, որտեղ Հայաստանը հապկի անդամ է։ Լինելով հապկի անդամ այդ նույն Ֆրանսիայի ու Ամերիկայի թշնամի երկիր է, որտեղ Ղարաբաղում Պուտինի նկարը վերցած շրջում ու պտտվում էին, որովհետև ամեն երկրորդ բառը Ռուսաստան էին ասում։ Կներեք, Ադրբեջանը հապկի անդամ չի։ Ինչ։ Ադրբեջանը հապկի անդամ չի։ Ադրբեջանը հապկի անդամ չի։ Ես խոսում եմ Ադրբեջանը սանձելու մասին։ Ես չեմ խոսում Ղարաբաղի, Հայաստանի կամ Ռուսաստանի Ադրբեջանը մասին։ սանձելու համար դու պետք է օգնես ինչ որ մեկին։ Երբ որ այդ ինչ որ մեկը քեզ ավելի թշնամի է, քան ում որ պետք է սանձես, այդտեղ ով պետք է այդ բանն անի։ Կրկնում եմ նորից, Ադրբեջանը հապկի անդամ չէ։ Ադրբեջանը դե յուրե թշնամի չի, ոչ Ֆրանսիային, ոչ Միացյալ Նահանգներին։ Հայաստանը հապկի անդամ է, դե յուրե թշնամի է Ամերիկայի։ Ագերի պարոն Պապյան, դուք ճիշտ եք։ Մենք հապկի անդամ ենք ու դա չէ, մի րոպե, մի հատ հարց տամ, էլի։ Բայց մարդու չէ, մի հատ ավարտեմ նոր։ Այսինքն դուք ուզում եք, որ Ղարաբաղցիները սաղորը ռուսներին գովալով մանգան, արևմուտքի հետ լայախ չանեն։ Ուրեմն անվտանգության խորհրդի 2 անդամ երկիր եկել էր, ես եմ կանգնած եղել արտգործնախարարության դիմացը։ Եկել էին արտգործնախարարության, Արայիկ Հարությունյանը գտնվում էր Երևանում, լայախ չարեց հետները հանդիպելու։ Ստիպված տարան էլի չէ, այդ կանից հետո օգնեին, ոնց օգնեին, ինչի պետք է օգնեին։ Պարոն Պապյան, մի հատ հարց կաշտամ ու Արսենին ասնենք Սարգսյան, Արտակին հարցը Սարգսյան։ Խնդրում եմ մի վրտովեք, մեր մեջ ասենց հարցեր են կուտակվել, մենք ուզում ենք ձեր կազմի։ Չէ, ես չեմ վրտով։ Ամենայն հարգանքով, պարոն Պապյան։ Ինչ։ Ամենայն հարգանքով, ես ընդհանրապես ասենք, հետաքրքիր է։ Տեսեք, պարոն Պապյան, տեսեք, դուք ՕԴԿԲ բան սա ճիշտ եք ասում։ Կա դենց բան, բայց 9 ամիս Արցախահայերը մնացին շրջափակման մեջ ռուսական զորքով եւ ադրբեջանական զորքով։ Այո։ Մարդու իրավունքների խախտում էր ամբողջովին։ Ինչքան հնարավոր է։ Դա կարելի է ասել ցեղասպանության ինչ-որ մի մասնիկ էր։ Այո։ Արևմուտքը, որը մարդու իրավունքների ջադագողն է հանդիսանում, դրոշակագիրը, մի չկարողացավ մի հատ զանգ տալ, թե նույնպես Հայաստանը Ռուսիայի հետ դրա համար մի հատ զանգ չտվեց, չասեց արա լսի։ Ուրեմն բաց է ճամպեն, այդ երեխեքը պետք է հղի կանայք չմեռնեն այդ երեխեքի հետ միասին սովից։ Ես ուրախ այդ չեմ կարող հասկանամ, պարոն Պապյան։ Այդ չեք կարող հասկանաք, իզուր չեք կարող հասկանաք։ Մենք որպես քաղաքական ուժ, այն ուժն ենք եղել, որ Ղարաբաղցիներին պաշտոնապես, ոչ պաշտոնապես 100 անգամ ասել ենք, գոնե մի հատ նամակ, մի հատ դիմում արեք արևմուտքին, հավաքվեք մի 50 հոգով, մի հատ ուղերձ արեք արևմուտքին, որ եկեք օգնեք։ Իրանք չեն արել։ Մի բան լավ հասկացեք։ Դուք գիտեք ինչ եք ուզում։ Դուք ասում եք, թող իրանք բանան ռուսներին սպասարկեն, թող իրանք ռուսներին խնդրեն, թող իրանք ձեզ ասեն ոչ, բայց դուք գնացեք եղբայր,
թող մի հատ դիմեին պաշտոնապես, մի հատ դիմում անեին, թող այդ նույն Ղարաբաղի ղեկավարությունը դիմեր այդ երկրներին, ասեր եկեք օգնեք, որ այսօր մուլատ գալու տեղ ունենային։ Բայց ինչու համար դիմեր, իրանք չէին տեսնում, Չէ, իրանք չէին տեսնում, իրանք զբաղված էին։ Իրանք գնացել են կայֆ էին։ Ինչի պետք է ես չեմ հասկանում, հայ ժողովրդի մունաթային, լսեք, արևմուտքը մեր համար ոչ դայակ է, ոչ էլ քերակին։ Այդ իրանք շահերն ունեցող երկրներ են։ Իրանք մեր նկատմամբ չեղածից էլ լավ են։ Իրանք կարային ընդհանրապես որևէ բան չանեին։ Ես որ ասում եք չեկաք, մոռացել եք, որ երկրների падգամավորներն էին գալիս էին տեղ գյուղի մոտ կանգնում, որ երկիրը օգնություն ուղարկեց եւ այդ բան չարեցին։ Ամերիկան չէ։ Ռուսաստանը մի բան արեց այդ ապաշրջափակելու մասին։ Ուրեմն դուք ուզում եք Ռուսաստանը թուղթ ստորագրի։ Պարոն Պապյան, Ռուսաստանը ոնց ապաշրջափակի ինք իրան։ Չէ՞ դուք ասում եք Ռուսաստանը ապաշրջափակի ինք իրան ապաշրջափակի, ինքն էր փակեց։ Հետա, ուրեմն շրջափակողը Ռուսաստանն է եղել։ Այո, ես այդ սկզբից ասեցի, ռուսն ու ադրբեջանցին։ Մենք 4.500 քառակուսի կիլոմետր առանց մի կրակոցի Ռուսաստանի հրահանգով հանձնեցինք Քարավաճառ, Բերձոր եւ այլն։ Դրա դիմաց մի բան մենակ ուզենալով այդ 5 կիլոմետրանոց անխափան միջանցքը էտել չարեցին։ Էտել չարեցին, երբ որ իրանք ստորագրել։ Հիմա ասում եք այդ ոչինչ որ Ռուսաստանը ստորագրել չի արել, այդ արևմուտքն էլ ոչինչ որ իրան ոչ միայն դու չես խնդրել, ոչ միայն չես դիմել, որ օգնի քեզ։ Երբ որ ինքը եկե հասել աստեղ քեզ օգնելու, դու շանտեղ իրան չես դրել։ Ավելին ոչ միայն շանտեղ չես դրել, դու տատիկ ու պապիկի դիմաց վերցրե Պուտինին նկարն ես պատտասրե, որը արդեն բաներ սաղ աշխարհի հարաբերությունները վատացնում էին։ Լսեք, եկեք մի հատ դրեք նորմալ մարդկային հարաբերությունների բանի վրա։ Դուք ասում եք ինչու չես օգնում, չգիտեմ, Պողոսի ընտանիքին, որովհետև Պողոսի բաները, երեխաները վատ վիճակի մեջ են։ Երբ որ դուք երկու անգամ գնացել եք, փորձել եք Պողոսի ընտանիքին օգնել, Պողոսը թույլ չի տվել։ Ընդեղ էլ սաղորը ձեզ են վատաբանում եւ ձեր ընտանիքին են վատաբանում։ Դուք փորձել եք, կրկնում եմ, փորձել են, գնացել են, կա վիդեո բաներն էլ կա, ավտոշարասյունն էլ է գնացել, բանում են տարբեր քննարկումներ ա եղել, տարբեր ամերիկյան կոնգրեսում էլ տարբեր տեղեր եղել այդ քննարկումները։ Եթե ձեզ թվում է, որ Ամերիկան կամ Ֆրանսիան կարող էին առանց Ռուսաստանի համաձայնության, որտեվ դա արտաքին սահմանը կա, ինչ որ օթանավի չասնեին կամ չգիտեմ ինչ որ բան անեին, հարձակվեին Ալիևի վրա, դա չէին անելու։ Դրա ոչ կարողություն ունեին, ոչ էլ ցանկությունը։ Պարոն Պապյան, ես լինեի արևմուտքի տեղը, դրա կեսը չէի անի հայերի համար, ինչ որ արել են իրանք եւ անում են։ Շատ տեսեք, Ամերիկային հարցի դեպքում թե ինչ տեղի ունեցավ Արցախում, երբ որ Արցախահայերին հանեցին, Ամերիկայի ներկայացուցիչը, ես չեմ հիշում, որ ներկայացուցիչն էր, բայց բառացիորեն ասեց կոնգրեսում իշքան հիշում եմ։ Ասես մենք մինչև հիմա բան ենք անում, հետազոտում ենք թե ինչ տեղի ունեցավ։ Այսինքն այդքան Ամերիկայի ռազմետկեն ունենալ Ամերիկան, որը մեկ շաբաթ առաջ ասում է որտեղ են կրակելու, իր քաղաքացիներին անում է, իրենք մինչև հիմա չգիտեին թե ինչ կատարվեց Արցախում, Արցախայությանը խի անին, ճամփի խի այդ ամեն ինչը տեղի ունեցավ, ոնց արեցին, ռուսը ոնց արեց այդ ամեն ինչը, Ադրբեջանը ոնց արեց, իրանք մինչև հիմա հետազոտում են։ Առևտրի առարգային սարքեր հայ ազգի Արցախահայերին, թեկուզ եւ իրանք Պուտին են պաշտպանել։ Բա մարդկային ուր մնաց։ Մի րոպե։ Առաջի հարցը մեր խոսակցության հենց այդ էր, դուք եք այդ տալիս, ինչ եղավ, ոնց եղավ, ով դավաճանեց ոնց։ Այդ ոնց եղավ, ձեր համար դա հարց է, իսկ Ամերիկայի համար հարց չի։ Բա բնական է, իրանց համար հարց է, ոնց եղավ այդ ամբողջը։ Այո, ոնց եղավ, որ այդ ժողովուրդը 30 տարի տարեկան 300-400 միլիոն դոլար փող ստանալով Հայաստանից պաշտպանական կառույց չկարացավ կառուցել։ Ոնց եղավ, որ այդ ժողովրդին օգնություն առաջարկեցին հրաժարել, բա ոնց ինչը չհետաքրքրեն։ Սա մեկ բայց նորից եմ կրկնում։ Ստեկամ կա հիմնարար մի սկզբունքը հետևյալն է։ Մենք չունենք որևէ դաշնակցային փաստաթուղթ ստորագրված արևմուտքի հետ, որևէ պարտավորություն չունենք։ Ինչ որ դուք հղումներ եք կատարում, դա երրակողմ
հանդիպումների ընթացքում կամ երրակոմ Մինսկի խմբի ընթացքում հայտարարությունները, այսինքն զրույցի գրառումները, որ այո, երեք սկզբունք պիտի կիրառվի, չգիտեմ, տարածքային ամբողջականություն, ինքնորոշում ու ուժի միջոցով բան չանել։ Եվ այդ հարցի միջալից մենք շատ հաճախ ենք բարձրացրել։ Բայց այստեղ խնդիրը հետևյալն է, որպեսզի այդ ամբողջ իրականություն դառնա, դու դրա համար հնարավորություն ստեղծես։ Կամ մյուս կողմից չի կատարել արևմուտքը, համաձայն եմ, ավելին կարար անել, եւ իմիջիալոց ասեմ, ես Վաշինգտոնում էլ 1000 անգամ ոչ միայն ասել ենք, տպել ենք եւ նաեւ բան ենք արել։ Դուք որ նայեք կոնգրեսի լսումների ժամանակ Դավիթ Գրիգորյանի ու Արա Պապյանի գրավոր վկայությունները այնտեղ կա, այդ ինչ որ ասում եք, այդ սաղ այնտեղ գրած է, ասած է, այդ բանը մենք տվել ենք, այդ սաղ արել ենք։ Ես դե խոսում եմ, ոնց ասած, մենք մերոնցով ենք խոսում եմ, ռեալ պետք է նայել, չի կարող պատահի, որ աշխարհաքաղաքական գործոնը դեր չխաղա այս ամեն մեջ։ Մարդու իրավունքները դրա համար են բան USAID-ին եկավ $11 միլիոն առաջի փող տվողը իրանք էին։ Ինչ ասեմ, իրանք էին։ Ֆրանսիան չէր, որ անվտանգության խորհրդում բարձրացրեց Ղարաբաղի հարցը։ Ֆրանսիան էր, չէ՞։ Եվ որից մի քանի ժամ առաջ Նիկոլ Փաշինյանն ասեց, խաղաղ բնակչությանը, նրանց անվտանգությանը ոչինչ չի սպառնում։ Եղել է, չէ՞։ Ես հիշում եմ այդ ամեն ինչը, ես չեմ ուզում Ռուսաստանի պրիզմայով նայեմ։ Հիշում եք ելույթները, հիշում եք նաև հուսամ, որ նաև Ռուսաստանի ներկայացուցիչ ելույթն եք հիշում։ Ես իմ կարծիքն ասեմ ու հաջորդին տամ հարցը, պարոն Պապյան, ես կարճ կասեմ, շատ իմ կարծիքն է դա։ Իմ կարծիքով արևմուտքը հենց զուտ հենց չարեց այդ գործողությունները նրա համար, որ Հայաստանում գեներացվեն անտի-ռուսական տրամադրությունները մաքսիմում, որովհետեւ տեսեք Ռուսաստանը շրջափակելը Ռուսաստանը ձայնը լսում եք, լսում եք ձայնը, Ռուսաստանի դիվանագիտությունը այս է, ինքը տապորի պես գնացել է արել։ Այսինքն $6 միլիարդ զենք ծախելը, այդ արևմուտքն է ծախել։ Ոչ, դա փաստ է։ Փաստը որ Ռուսաստանն է ծախել։ Չէ, եկեք սենց նայենք։ Բնական է արևմուտքը պետք է այո փորձի ամեն ինչ բոլոր այն փաստերը ի հայտ բերի, քարոզություն անի, որ բացահայտի Ռուսաստանի էությունը։ Բայց արևմուտքը լենթադրենք ոչինչ չի արել մի կողմ։ Մեր հայելի հաշվին։ Փաստը մնում է փաստ։ $6 միլիարդ զենքը ծախել է Ռուսաստանը։ Հարձակողական զենքը ծախել է Ռուսաստանը։ Ռուսաստանը ստանձնել է պարտավորություններ ու չի արել։ Այս ամբողջ հարցը արևմուտքի կարելի է մեղադրել միայն մի բանով, որ դու արևմուտք արել ես այսքան, բայց կարայր անել այսքան։ Արևմուտքն էլ ասում է ձեր ցավտանը, որովհետեւ ես ավելին անեի, այդ ավելին անելու համար դուք պիտի նախ հնարավորություն տայիք ինձ այդ ամբողջը անել։ Երկրորդը ես պիտի հասկանայի ինչի համար եմ դա անում։ Հանուն ինչի։ Հանուն նրա, որպեսզի էլ ռուս գովակ։ Ես այդ ամեն ինչը հասկանում եմ ինչու դուք ասում եք։ Այսինքն ստե գնում է շահի, լավ, արեք առաջ ասեք ինքը շատ հավերժ բան հարցը, հավերժ հարցը։ Առանց շահի ո՞ս կլինի։ Արտակ ջան, բաց դեմ։ Մի հարց տամ, էլի մենակ ազնվորեն պատասխանեք։ Ձեր կյանքում քանի անգամ ձեր թշնամուն օգնած կաք։ Կամ ձեր թշնամու բարեկամին։ Քանի անգամ։ Ես ասեմ, փոքր ժամանակս ես մի հատ ուսուցիչի չէի սիրում, չեմ ասի, ազգանում եմ ուսուցիչ։ Թողնել լսել։ Թշնամի չէ, բայց ես իրան ամենավադն էի միշտ ցանկանում, ամենավադը։ Բայց մի օր սառույցի վրա ինք ընկավ, ես գնացի ձեռքը տվե հանել եմ։ Աստծո առաջ եմ ասում։ Եղել է դες բան։ Բայց Թուրքին ու Ադրբեջանցուն երբևիցե ձեռք չեմ տա։ Այդ ես խոստանում եմ։ Դե տեսնում եք։ Արտակ ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ, Արսեն ջան, շնորհակալ եմ։ Խնդրեմ, ներկայացեք ու պարոն Պապյանին ձեր հարցը։ Պարոն Պապյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Արտակ Սարգսյան, Քոչարի կուսակցության հիմնադիր, Արթուր եղբայրներից մեկը։ Մի քանի հարց ունեմ, պարոն Պապյան։ Ես նույնպես ձերպես եղել եմ այդտեղ հարցազրույց ասենք, հա, կամ ընտանեկական խոսակցություն։ Բոլորին խնդրում եմ հարցերս որպես սադրանք չընդունեք, ուղղակի հարցեր կան, որ ուզում ենք իմանանք։ Հա, բայց մեկ առ մեկ հերթով տվեք, հերթով պատասխանը, որտեղ եթե շատ տակ կմոռանամ, էլի։ Հետո չասեք չմոռանամ։ Մի փոքր մեջբերում հայկական գառնիզոնից այդ 32 հոգին, որ ընդեղ էր, այո, Հալեպում ունեինք, իմ փոքր եղբայրը
սկսած որ թվերից եղել է հատուկ ջոկատայինների մեջ եւ նրանք ապահովում էին դաշտերի ականազերծման անվտանգությունը եւ այո եղել են հայկական բնակավայրերից ոչ հեռու ու վերջում սրբազան պայքարից առաջ ռազմական ոստիկանության հատուկ ջոկատի ստեղծողներ, հետո որ իմացան մեր եղբայրն է, իհարկե ասացին դիումը գրի դուրս արի։ Միջև այդ չգիտեին։ Հիմա պարոն Պապյան ջան, առաջի հարցս, որ ուզում եմ ձեզ տալ։ Դուք երկար ժամանակ քարոզում եք Արևմտյան Հայաստանի հայերի իրավունքների վերականգնումը, բայց ինչպես եք պատկերացնում։ Ոչ, ճիշտ ձևակերպեք։ Ես քարոզել եմ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնումը։ Ինձ համար Արևմտյան Հայաստան չկա։ Լավ, բայց ո՞նց եք պատկերացնում Թուրքիայի հետ սահմանների վերաձևումը առանց պատերազմի կամ զանգվածային դիվանագիտության ճնշմամբ, եթե դուք նույնիսկ Հայաստանի մեջ չունեք աջակցություն, ասենք, այդպես լայն աջակցություն չունեք մեր բնակչության կողմից։ Դա առաջի հարցն է։ Հա, շատ པարզ։ Աշխարհական փոփոխությունները, որ տեղի են ունենում, դրանք տեղի չեն ունենում երկկողմ հարաբերությունների հիման վրա։ Եթե դուք նայում եք մեծ վերաձևումները, պետությունների ստեղծումը, անկումները, տարածքները, դրանք հիմնականում մեծ համաշխարհային պատերազմներից հետո են։ Ոնց են պատկերացնում։ Շատ པարզ են պատկերացնում։ Ես միշտ ասել եմ։ Նախ փուլ առաջին, ինչ որ ես եմ զբաղված, պատրաստել իրավական փաթեթը, իրավական հիմքերի եւ իրազեկումը ժողովրդի ու քաղաքական շրջանակների, այսինքն որ իմանալ նման հարց կա, որը անում եմ բավական հաջող եմ անում, մի 14-15 տարի անում եմ, մի քանի լեզվով այդ ամբողջ թարգմանել եմ, տպել եմ հազարավոր դասախոսություն։ Փուլ երկրորդ, այս արդեն դուրս են գալի միջազգային ասպարեզ, ասենք դուրս ենք եկել, այս թեմայի քննարկումը տեղի ունենում տարբեր երկրների, այսպես ասենք, խորհրդարանի անդամների, քաղաքական կուսակցությունների, ղեկավարների հետ։ Այն պահին, եւ դա գնալով մոտենում, երբ որ ես սկսեցի, դա լրիվ անհնար էր, բայց այն պահին, երբ որ Թուրքիան կդառնա պակաս կարևոր արևմուտքի համար, եւ Թուրքիային նրա գործառույթները, որպես Ռուսաստանին զսպող ուժի կստանձնի Ուկրաինան, որը մենք տեսնում ենք, որտեղ Թուրքիայի գործառույթը ՆԱՏՕ-ի մեջ եղել է Ռուսաստանին զսպելը, որ ինքը չի կատարում։ Այսինքն, երբ որ Թուրքիայի գործառույթը կբաժանվի արևմուտքում Հունաստանի վրա, հյուսիսում Ուկրաինայի, արևելքում Վրաստան եւ Հայաստանի վրա, գործառույթը չեմ ասում ՆԱՏՕ-ի անդամ լինելը։ Եվ Թուրքիան ներսից կսկսի տրոհման process-ը քրդական գործոնի պատճառով, իսկ այդ process-ն էլ գնում է հատկապես հյուսիսարևելյան Սիրիայում եւ ամերիկացիք այդ աջակցում են, եւ այդ ժամանակ բնականաբար նույն քրդերը եւ բոլորը կհիշեն եւ մեջտեղ կբերեն եւ Սևրի պայմանագիրը եւ Ուիլսոնի իրավարար վճիռը եւ այլն, այդ ժամանակ մենք պիտի պատրաստ լինենք, որպիսի մենք կարողանանք մենք էլ ոնց ասած ներկայացնել մեր իրավունքները։ Եվ այդ դեպքում պետք է Ամերիկային ձեռնատու լինի ունենալ մեծ եւ հզոր Հայաստան։ Իսկ այդ ձեռնատուն կարող է լինի միայն մի դեպքում, եթե Հայաստանը լինի արևմտամետ, իսկ ավելի հստակ ամերիկայամետ երկիր, այսինքն Հայաստանի մեծ ու հզոր լինելը բխի Ամերիկայի շահերից։ Երբ որ կբխի քրդական գործոնով եւ այս տարբեր գործոններով Թուրքիան կտրոհվի, կվերացվեն։ Ավելին ես ժամանակին առաջարկել եմ եւ դա էլ կա, այսինքն հայ քրդական համատիրության ստեղծման գաղափարը, այսպես ձեր ասած Արևմտյան Հայաստանի վրա, դե յուրե Հայաստան, դե ֆակտո Քրդստան, որոշակի իրավունքներով եւ այլն։ Ես այդ ձև եմ պատկերացնում։ Ես երբևէ չեմ ասել, որ մենք պետք է պատերազմ սկսենք Թուրքիայի դեմ, ջախջախենք, հաղթենք եւ այլն։ Նման բաներ ես չեմ ասել։ Ես ասել եմ հետեւյալը, մենք պիտի պատրաստ լինենք, որ աշխարհաքաղաքական իրավիճակի փոփոխման դեպքում մենք էլ ինչ որ մեր բաժինը ստանք։ Այո։ Շատ բաներով իրար համամիտենք, մի վախ կա, այդ հայ քրդականը հաշվի առնելով քրդերի քանակը, իսկ դուք չեք մտածում, որ արևմուտքին ձեռ կտա պատրաստել
մահմեդական Հայաստանի նահանգ Ամերիկայի մեջ, քանց թե երկու Հայաստան իրար միացնել։ Երկու Հայաստան երբեք չի եղել եւ չկա։ Ինչ երկու Հայաստան։ Հասկացա, ես նկատի ունեմ հիմիկվա Հայաստան եւ այդ արևմտյան Հայաստանը։ Այդ արևմտյան Հայաստան չի լինելու։ Եթե լինելու է շատ պարզ բան։ Բոլոր իրավական փաստաթղթերը խոսում են մի բանի մասին։ Նախկին Օսմանյան կայսրության Վան, Բիթլիս, Էրզրում, Տրապիզոն նահանգների մի մասի միացումը Հայաստանի Հանրապետությանը։ Չկա ու երբեք չի եղել ոչ արևելյան Հայաստան, ոչ արևմտյան Հայաստան։ Դա հետագա սովետակահայ պատմագրության հորինվածքն է, որը փոխարինել է Ռուսահայաստան եւ Թուրքահայաստան տերմիններին։ Որևէ փաստաթղթով նախատեսված չի եղել արևմտյան Հայաստանի ստեղծումը։ 1921 թվականի Լոնդոնի առաջի, չէ 20 թվականի Լոնդոնի առաջի հենց կոնֆերանսի ժամանակ առաջին հարցը, երբ որ հայերին վերաբերում է, ես դրա մասին շատ մանրակրկիտ հոդված ունեմ գրած համալսարանի բանբերում տպված է, քննարկվել է այդ հարցը, արդյոք մեկ Հայաստան թե երկու Հայաստան, որոշում է կայացվել մեկ Հայաստանի ստեղծման մասին, որի դամար հունվարին ճանաչվել էր, որին պիտի միացվեին, ոչ թե պիտի ստեղծվեին երկու Հայաստան եւ որին պիտի միացվեն դա, որոշումը կայացվել է, ընդունվել է, իրավարարվել, այսինքն թղթի վրա ամեն ինչ կայացել է, իրականության մեջ ոչ, որտեվ Հայաստանի Հանրապետությունը դադարել է գոյություն ունենալուց, էլի գանք Ռուսաստանը օկուպացրել է Հայաստանը, Թուրքիայի հետ, այս է գալիս ենք մարտի 16 Մոսկվայի պայմանագրով կիսել են երկիրը եւ այդ շահառու երկիրը Հայաստանի Հանրապետությունը դադարել է գոյություն ունենալուց։ Սա է։ Հիմա ինչ վերաբերում է քրդական մասին կամ արևմուտքի շահ, իհարկե կարող է։ Արևմուտքը կարող է հետ շահագրգռված չլինի։ Դրա համար բամեզանց է կախված մեր աշխատանքը։ Բա եկեք աշխատենք, բա ես որ գնում եմ հարյուրավոր հանդիպումներ եմ ունենում, հազարավոր նյութեր եմ տպում, տարածում եմ, խոսում եմ։ Հիմա սրա մասին ամերիկացիներն են խոսում։ Սրա մասին մարդիկ, որոնք 5 տարի առաջ բան չգիտեին, այսօր գիտեին։ Բա մեզանից է կախված։ Եկեք անենք, հասնենք դրան։ Հրաները կարացան մի հատ Բալֆուրի դեկլարացիայով, մի հատ Բալֆուրի անձեռոցիկի վրա մի հատ ստից նամակով հասնել նրան, որ սաղ աշխարհը իրանց իրավունքը ճանաչեց Պաղեստինի վրա, մենք ունենք ամենաբարձր մակարդակով իրավական փաթեթ, չենք օգտագործել, թողանենք, կկարողանանք, կարողանանք, չենք կարողանա քրդերը կվերցնեն։ Ես չեմ ասում, որ անպայմանորեն մերն է լինելու։ Ես ասում եմ, եկեք անենք, որ մերը լինի։ Չենք կարողանա, կարող ենք չկարողանանք վաղը ընդհանրապես պատմության թատերաբեմից վերանանք։ Բայց դա արդեն ոնց որ ասած մեր խնդիրն է։ Դա դեռ չի շանկում, եթե վերանալու ենք, այսօր ոչինչ չանենք։ Լավ, պարոն, ես հարցս իզուր չտվեցի, երևի Հայաստանում չկա նախագահ, որ երկու ամերիկյան նախագահի հանդիպած լինի, ես երկու ամերիկյան նախագահի եմ հանդիպել։ Լավ, անցնենք առաջ։ Ուրեմն դուք աջակցում էիք Սասնա ծռերին, երբ նրանք զինված հարձակմամբ գրավեցին ոստիկանության գունդը։ Այդ ժամանակ դուք արդարացնում էիք նրանց քայլերը։ Իսկ հիմա, երբ այդ մեթոդը կիրառվի ձեր դեմ կամ ձեր համախոհների դեմ, դուք դա կարդարացնեք, պարոն Պապյան։ Դա ոչ թե ես եմ արդարացնում, մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրի մեջ, դա թիվ 1 հռչակագիրն է, նախաբանը միանշանակորեն դա ընդունում եւ արդարացնում է։ Ասում է, երկրի ղեկավարները չպետք է կառավարեն երկիրը այնպես, որ ժողովրդի միակ հնարավորությունը սեփական իրավունքները պաշտպանելու հարցում մնա զինված ապստամբությունը։ Դա ամրագրված է որպես թիվ 1 իրավունք, կրկնում եմ մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրի մեջ։ Եթե ես այնպես կկառավարեմ, որ ժողովրդի միակ հնարավորությունը կլինի իմ դեմ ապստամբելը, թող ապստամբեն, թող գելոտինի ենթարկեն, թող կախեն։ Ուրեմն դու այնպես կառավարիր երկիրդ, այնքան ժողովրդավար եղի, նախ որպեսզի դու նրան հնարավորություն տաս, այդ ինչի ժողովուրդը մինչև հիմա էլի վստահ չի որ կարա ընտրություններով իշխանություն փոխի։ Հայաստանը 91 թվից առ այսօր ոչ մի իշխանություն ընտրությունով չի փոխել։ Ոչ մի, ներառյալ Նիկոլ Փաշինյանը։ Հիմա որ բացասական ոնց որ ասած նախընթաց ունեն։ Ես իրավունք ունեմ կասկածելու, որ ապագայում եւս չի լինելու այդ, որովհետեւ երբ որ ես տեսնում եմ Նիկոլի վարքը, ոնց են կաշառում
գյուղերում տանում փողեր են բաժանում, հիմիկվանից արդեն սկսած, ոնց են մի հատ լայք դնելու համար մարդկանց գործից անում, ինչ հալածանքների են ենթարկում եւ այլն, բնականաբար, երբ որ դու թողում ես մարդկանց, թողում ես երկու հնարավորություն, մեկը արտագաղթն է, որպեսզի իրանք արտագաղթեն, կամ անգամ եթե արտագաղթ չի մնալով երկրի մեջ, իրանք արտագաղթեն դեպի իրենց ներս, այսինքն դառնան ամենի նկատմամբ անտարբեր, մյուսն էլ փոքրամասնությունը, այո, դիմի պայքարի, եւ կրկնում եմ, պայքարի բոլոր ձևերը, մի հատ էլ ամփոփեմ ասեմ, պայքարի բոլոր ձևերը, այդ թվում զինված ապստամբությունը, մարդու իրավունքների համընդհանուր հռչակագիրը ճանաչում է որպես պայքարի լեգիտիմ ձև։ Համաձայն եմ ձեր հետ, եթե իրականում դուք այդ հռչակագրի վրա հիմնվում եք, հետո ինչու հրաժարվեցիք ակտիվորեն պաշտպանել Սասնա ծռերին, ու հիմա երկրորդ հարցը տեղից, եթե նույն բանը 16 թվի հիմա կրկնվի այս իշխանությունների դեմ, դուք նույն մեթոդներով, դուք այդ շարժմանը կպաշտպանեք, թե կքննադատեք։ Հիմա երկու հարցեր, մեկը ինչու հետո ասենք լավ, զինված էր, վատն էին։ Ճիշտն ասած, ես այդ հարցի հիմքերը չեմ տեսնում, դու որտեղից գիտեք, ես ոնց եմ իրանց պաշտպանել, ակտիվ թե ոչ ակտիվ։ Եթե այդ բանը, շարժումը, կամ այդ իրադարձությունը, կամ այդ արդարահատույցը, ինչպես արևմտահայերն են ասում, տեղի ունեցել 16-ի ամռանը, 18-ի ամռանը, ես արդեն պաշտոնապես, երբ որ իրանց բանտից բաց են թողել, աջակցել եմ եւ իրանց հիմնադիր համագումարում ելույթ եմ ունեցել եւ իմ աջակցությունն եմ հայտնել։ Իդեպ այդտեղ ես հարցերից մեկը որ խոսել եմ, դա եղել է միջին արևելքում պետականազուրկ ժողովուրդների աջակցության հարցը, որպես Հայաստան պետության թիվ 1 առաքելություն այս տարածաշրջանում, որը Հայաստանի դերը շատ կբարձրացներ։ Այսինքն ես 18-ի սեպտեմբերից իրենց աջակցել եմ։ Ես լինելով անձ, որը երկու անգամ Սասնա ծռերը եւ Բևեռ ընտրությունների են գնացել, ոչ մի անգամ չեմ եղել ընտրացուցակների մեջ, հիմա էլ չեմ լինելու, ես գիտեի, որ չէի լինելու, աջակցել եմ, դա նշանակում է ես աջակցել եմ, որտեղ ընդունել եմ այդ մարդկանց, ոնց որ ասած ծրագրերը, գոբանը, եւ ի տարբերություն շատ-շատեր ես չեմ կարող աթոռա կրվի մեջ մեղադրել, որտեղ աթոռ չեմ կարող ստանալ պարզապես, որպես երկքաղաքացի, ես ոչ կարամ պատգամավոր լինեմ, ես ոչ կարամ նախարար լինեմ, ոչ կարամ վարչապետ, ոչ էլ եւ այլն եւ այլն։ Սա մեկ, ուրեմն ես այդ աջակցել եմ, ինչով կարացել եմ։ Մյուս կողմից ես շատ զբաղված մարդ եմ, այ հիմա այս պահին ես երկու գրքի վրա եմ աշխատում, գիտական գրքի վրա, որոնք մինչև մի ամիս պետք է վերջացնեմ։ Ու ես դա աշխատում եմ հունվարից։ Մարդիկ 3 ամսվա ընթացքում երկու գիրք չեն գրում։ Մեկը 348 էջ, մեկը 228 էջ, մեկը անգլերեն, մեկը հայերեն, երկու տարբեր։ Ես անում եմ, ես ամբողջով հանդերձ։ Ճաշված ես նաև ուրիշ բաներով եմ զբաղվում, այդ թվում նաև պետք է իմ ապրուստը օգամ, թեև փառք տղերքիս այդ իրանք են ինձ սպանում։ Հիմա եթե երկրորդ հարցը հիմա լինի։ Հա, եթե կախում ունի մեթոդը լինի։ Կախում չէ, մեթոդը դա մի ձևն է։ Կախում ունի ով է, եթե այդ մեթոդով ուզում են վերականգնեն, չգիտեմ, Ռուսաստանի ազդեցությունը, ուզում են նախկիններին բերեն իշխանության, բնականաբար չեմ աջակցի, դա իմ գաղափարներին դեմ է։ Դուք միջոցը պայմանացա բանով, նպատակով, իդեպ ասեմ ձեզ, երբ որ 16 թվականին ՊՊՑ-ի վրա արձակում եղել է, ես որևէ մեկին այդ տղերքից չեմ ճանաչել, որևէ մեկին, արձակվողներից, ոչ մեկին չեմ ճանաչել, կյանքումս հանդիպացել չեմ եղել։ Ես բանին գիտեի, ժիրայրին գիտեի, որը բանտում էր, դրանից տարիներ առաջ հանդիպել էի, բայց որևէ մեկին չեմ, ես իմ աջակցությունը եղել է, որտեվ այո, ես տեսել եմ, որ երկիրը կործանման է գնում, որ եթե այդպես լինի, մենք կորցնելու ենք Ղարաբաղը, դրա համար ես գտել եմ դա հնարավորություն։ Իդեպ ասեմ, այդ օրը հուլիսի 17-ն էր, չէ՞ թե 27-ն էր, չէ՞, այդ հուլիսն էր։ Այդ օրը ես Շուշիում եմ եղել, ընդհանրապես։ Այդ օրը մենք Շուշիի հռչակագիր էինք ընդունում եւ այլն։ Իդեպ այդ օրը նաեւ Սերժն էր այնտեղ, նա էլ ուրիշ բան էր այնտեղ։ Այդ էր, մենք առավոտը որ Կիրակի օրով արթնացանք, զարմացանք, որ լսեցինք այս բանը, մինչև եկանք հասանք Երևան, արդեն 5:30-6-ներ ամեն ինչ փակել, շրջափակված էր։
Այնպես որ ու այդ բանի ժամանակ կոնկրետ այդ տվյալ տարածքում դե ես ինչ կարայի անեմ, այսինքն այնքանով եմ աջակցել, ինչքանով կարող եմ։ Այ ուրիշ բան, հետո արդեն ասեմ 18 թվականից Արտակ ջան, всё, Արտակ ջան, մարդիկ շատ են ախպեր, շատ են, չէ՞ մարդիկ։ Վերջինը։ Կարճ հարց ախպեր, մի բան չարաշահեք, լավ։ Ասենք իմ ինֆորմացիան մի քիչ բանտում մարդիկ ունեք, լավ, դա ձեր գործն է, ինչու ձերբակալված չեք։ Ասենք ես ոչ մեկին չեմ աջակցել, դեմ եմ այդ զինված խմբավորումներին, որ հայ են սպանել, ինչ ձև, ինչ մեթոդ ուզում եք ասեք, այնտեղ զոհվել է երեխաների հայր, կռված մարդ, ես դրանց ընդհանրապես դեմ եմ, ես մենակ կանգնել եմ Սրբազանի կողքը, ձերբակալվել եմ, կալանավորվել եմ, հիմա էլ վարչական հսկողություն։ Այդ ձեզ ինչ մեղադրանք է Սրբազանին կանգնելու համար, կողքը կանգնելու համար են ձեզ բռնել, թե այլ մեղադրանք է։ Չէ, մեղադրանքը իբր զենքի առևտուր, որը չեն գտել, ձեր վրա չեն կարում գտնել ինչու դուք, որ սատարել եք, չեք աջակցել, հա, սատարել եք այդ զինված Սասնա ծռերի ակցիան կամ քաղաքական դաշտում եք, իրական օպոզիցիա եք, ինչու ձերբակալված չեք։ Որովհետև ես օրենք չեմ խախտել, առիթ չեմ տվել կասկածելու այդ զենք պահելու կամ զենքի առևտրի մեջ եւ այլն, ես գիտեմ, որ իմ վրա փորձեր ա կատարվել օրինակի համար ժամանակին խումբա գնացել ստուգելա Կանադայի դեսպանատան, բոլոր ֆինանսական եւ այլն միջոցները, ամեն ինչ բացառիկ մաքուր է եղել եւ այլն, վստահեցնում եմ ձեզ, եթե իմ վրա մի փոքր բան լիներ, կեղծիք, զեղծարարություն, թալան, այդ կանտարի վերջո իշխանության մաս եմ կազմել, չէ՞։ Ես էլ կարայի հողամասեր, տներ, բաներ, սեփական ոչինչ չեմ արել։ Այսօր բացի նրանից, որ իմ տղաները Հայաստանում չեն, մի հատ ուշադրություն դարձրեք, ինձ այլ մեղադրանք չեն կարող հնչեցնել։ Չեն ասում նա թալանել ես։ Հա չէ, ուզում եմ ասեմ, իմ ասածը հետեւյալն է, եթե իմ վրա ինչ որ բաներ լիներ, հաստատ այդ ամբողջը մեջ կբերեր։ Բայց մյուս կողմից ռուսը ասում է ատյուրմի ու չգիտեմ մի զայկայս, հիմա էլի կարող է մի օր նստել։ Իդեպ ասեմ, իմ վրա քրեական գործ հարուցված եղել է։ Այդ բան, որ մենք 20 թվականի նոյեմբեր 12-ին ցույցի դուրս եկանք, մենք միակ քաղաքական ուժն ենք, որ փողոց դուրս եկանք ու Նիկոլի դեմ ենք այդ բանին։ Մեզ եկան բռնեցին տարան, բերման ենթարկեցին, քրեական գործ հարուցեցին, տարուկես, ուղակի խափանման միջոցը ընտրել էին երկրից չբացակայել։ Պարոն Պապյան, այնքան չեմ ուզում ես թեմայից խոսեք, ասեմ ինչու։ Աստված չանի վաղը մի բան լինի, դե ասեն Արսենի յետերից հետո մարդկանց հյուրերին ձերբակալում են։ Մի կարեք ախպեր դες բան։ Ես ուրախ եմ, որ դուք ձերբակալված չեք, ես ուրախ եմ, որ դուք մեր կողքը նստած հարցերին պատասխանում եք։ Ու ուրախ կլինեմ, եթե Արտակ ջան, քո վրայից այդ շինցու գործը քանեն։ Վստահ եմ, եթե մենք միացնել ենք, մենք կհասնենք դրան։ Քաղաքական պայքարի մեջ մտա, առաջին բանը, որ արեցի, գնացի նոտարի մոտ, իմ կտակը գրեցի, իմ երեխեքի անունով, մի հատ փակ ծրարի մեջ էլ բոլոր փասպորտները գրեցի իմ տարբեր բաների եւ այլն բան, էդ էլ դրեցի առանձին, ես այն պատրաստ եմ եղել, ոչ միայն ձերբակալվելուն, այլ պատահարից զոհվելուն կամ պատահականորեն թունավորվելուն։ Ես այդ ամբողջին գլխից պատրաստ եմ եղել, ուր եմ գնում եւ ես պատրաստ եմ։ Բայց ես նաեւ հասկանամ, քարտերն են տանում, միջև հիմա չեն տալիս, պատրաստ եղեք, պահեք ուրիշ տեղ։ Լավ, շնորհակալ եմ Արսեն ջան, հետո Ես եմ շնորհակալ, Արտակ ջան, շնորհակալություն։